Շատ լավ, բարի օր բոլորին, շատ ուրախ եմ, որ այստեղ այսօր վերջապես իրար տեսնում ենք, հավաքվել ենք այս վեբինարի համար, որը մենք երկար պատրաստում ենք մեր գոլեգաների հետ միասին, թեման դու գիտեք, ես քանի որ մի փոքր ուշանցել ենք, չեմ ուզում շատ ժամանակ խլեմ, ուղղակի մի քանի բան կներկայացնեմ և տեխնիկական հարցերի մասին խոսեմ, նախ իհարկե մենք ունենք թարգմանություն, որովհետև սա միջազգային վեբինար է և լեզուն հայերեն անգլերենն է, խնդրում եմ այդ interpretation կոճակը սխմեք և կարող եք լսել անգլերեն, այն մարդիկ ովքեր ուզում են անգլերեն, so we have translation from Armenian into English, so please switch to English if you want to hear the translation because the webinar will be in Armenian. Մեր այսօրվա վեբինարի թեման է միլիտարիզմը և կանայք քաղաքականությունից մինչև անձնական պատմություններ և այս վեբինարը միջազգային վեբինարների շարք է, որը մենք իրականացնում ենք համատեղ մեր գործընկեր հիմնադրամների հետ, Ֆիլիա հիմնադրամի հետ Գերմանիայից, Ֆեմֆանդը հետ Լեհաստանից, Ուկրաինայում կանանց հիմնադրամից և Վրաստանի կանանց հիմնադրամի համատեղ աշխատանքներ այս վեբինարների շարքը, մենք սկսում ենք առաջինը ոնց որ կանանց հիմնադրամն է Հայաստանում նախաձեռնել այս թեմայով վեբինարը, Նրանք լինելու են շարունակական, հաջորդը կլինի սեպտեմբերին և այդպես մինչև տարվա վերջ երբս ունենալու ենք 3 առնվազն այսպիսի քննարկում։ Թեման մեզ համար և կարծում եմ այստեղ հավաքվածների համար շատ արդիական, կարևոր և շատ հրատապ ինչ-որ առումով քննարկման թեմա է, որովհետև թե տարածաշրջանում ընթացող գործընթացների տեսանկյունից, թե ընդհանրապես կանանց իրավունքները, կանանց ձայնը պես կիզակետում պահելու տեսանկյունից, հատկապես երբ որ խոսում ենք միլիտարիզմի, պատերազմների և գենդերային հիմնախնդիրների մասին, և մենք փորձել ենք այսօր համատեղել, մի կողմից ներկայացնել ոնց որ ավելի քաղաքական համատեքստը այս իրադարձությունների, մյուս կողմից խոսել անձնական ավելի պատմություններից և ունենալու ենք շատ հետաքրքիր նաև անձնական պատմություններ, որոնք մեր այսօրվա խոսնակներից ոմանք ներկայացնելու են ձեզ։ Մենք ունենք շատ հետաքրքիր խոսնակներ և շատ շնորհակալ եմ, որ միացել եք և համաձայնվել եք մասնակցել այս վեբինարին։ Երևի որպեսզի շատ ժամանակ չխլեմ այս ներածական բաներով, խոսքս արդեն փոխանցեմ Լիդային Մինասյան, ով կանանց օրակարգ հասարակական կազմակերպության համահիմնադիրն է և վերջերս է ստեղծվել այս կազմակերպությունը, Լիդայի և Քնարիկի համատեղ նախաձեռնությունն է և շնորհակալ ենք, որ երկուսն էլ այստեղ են և Լիդան կսկսի բացումը կանի այս թեմայի տեղական և միջազգային ֆեմինիստական շարժումներն ու խաղաշինական օրակարգը ելույթով։ Մենք խնդրում ենք բոլոր մեր խոսնակներին 7-ից 10 րոպե, որտև արդեն 15 րոպե ուշացել ենք, ուրեմն 7-ից 10 րոպե տրամադրում ենք ձեզ և հետո ունենալու ենք քննարկում, այնպես որ կխնդրենք, որպեսզի ձեր հարցերը, իսկ այս պահին մոտ 50 մասնակից մենք ունենք, պատրաստեք հետո, կարող եք նաև չաթում իհարկե գրել ձեր հարցերը, ես դրանք կբարձրաձայնեմ, կարող եք նաև վերջում ավելի ոնց որ այդ հնարավորությունը կլինի ձեռքը բարձրացնել, այդ վիրտուալ ձեռքը և խոսել։ Խնդրեմ Լիդա ջան, խոսքը տրամադրում եմ քեզ։ Շնորհակալություն Գոհար, I'll actually be speaking English, but we don't have translation, I guess, right? Ոնց որ թե թարգմանության խնդիր ունենք, այստեղ կոմենտ ունենք, որ թարգմանության խնդիր ունենք, երևի մի րոպե սպասենք, հա? The host to allow me to turn on the video.
Ova, but who is this? I'm sorry. Yes, Sam, Gohar Jananna, ինձ ասում ա որ host-ը թույլ չի տալի, որ ես վիդեոն share անեմ, հնարավոր է դա։ Ես չեմ host-ը, Անջան, հիմա կխնդրենք որ կանեն, բայց մենք կարողացանք մի անենք, չգիտեմ, փոխեցինք մեր անունները, նաև խնդրում եմ որ rename անես քեզ, որտեղ Արմինեի անունով ենք միացել։ Լավ, երևի սկսենք հա անգլերեն, Լիդյան, միջև որ թարգմանությունը կլինի, ահա Գեորգին գրում է, որ կարող եք, բայց մենք չենք տեսնում, Գեորգի թարգմանության այդ կոճակը չի երևում ամեն դեպքում։ Հիմա կլինի։ Լավ, Լիդ դու հայերեն կարող ես, թե անգլերեն ես խոսում։ Երկուսն էլ օքեյ է, կարող եմ։ Դե երևի հայերեն, որտեղ որոշել ենք հա երկու րոպեից ասում է, ես լավ միջև սպասում ենք, կուզենայի նաև ներկայացնել այս ծրագրի մասին մի փոքր, որտեղ, բայց երևի անցնեմ անգլերենի, հա, ես չգիտեմ հիմա, քանի որ մեծ մասը անգլերեն են մեր ունկնդիրները, waiting for the translation button to come back, I would like to say a few words about this project that we're implementing with Фиլիա Fund from Germany, FEM Fund from Poland, Ukrainian Women's Fund, and Women's Fund Georgia. And the project is very interesting one for us because it covers a lot of issues from the marginalization issue in the feminist movement until the issues of anti-gender attacks, militarism, and many other interesting topics that all funds can relate now. And unfortunately, because of the situation in our region, we're always forced once again to bring up the issue of women's rights and how this militarization and the whole this war impact also women's rights and women's situation. And for us, it's very important that we have all our partners in the different parts of the world and that we are cooperating with our together, and we can share and relate with can relate to many problems that our sister funds experiencing now. Our solidarity, of course, with the Ukrainian Women's Fund, our great partner and our friends. So thank you for being here and thank you for raising also your voice and your concerns about this topic. I think the interpretation button came, so we can start. So we will speak in Armenian as we decided, and the interpretation will be provided in English. So sorry for these technical issues. This is, I think, in many on many occasions happening, so we're very sorry for that. So Լիդա ջան, խոսքը նորից փոխանցում եմ քեզ, հուսամ սա արդեն վերջի անգամն է, կարող ենք սկսել։ Շնորհակալ եմ Գոհար ջան. It's a technical issue. Yes, I have turned off and turned on again, but it says when I'm trying to turn on video, it says that you cannot start your video because the host has stopped it. Yeah, for me it was the same. Georgi, can you please fix it? Because I think it was the same for me, then it was fixed. Or maybe you have to reconnect again, I don't know. I've tried to reconnect 2 times, but it is the same. Anjan, I will let you to talk to Armine, our Armine or Siran, to resolve this so we can start. Sorry. Okay, Linda Jan. Քանի որ այս խնդրի մասին շատ չենք խոսում, հատկապես այն երկրներում ու այն հասարակություններում թարգմանության հետ խնդիր կա, թե ինձ է թվում էլի։ Okay. Դեռ թարգմանություն չկա։ Երևի մի քիչ էլ սպասենք, հա։ Հա, կա։
apologize, we've had technical issues. Yeah, okay. So yes, wonderful, and I'm so sorry. There was a... Քանի որ հա, այս թեմաներով շատ քիչ ենք, հա, ընդհանուր առմամբ քննարկումներ ծավալում ու հատկապես այն հասարակություններում, որտեղ նախապատերազմյան շատ լարված իրավիճակ է տիրում կամ պատերազմի մեջ են պետությունները կամ հետպատերազմական իրականության մեջ են, այս թեմաները առավել զգայուն են դառնում ու հենց դրա համար էլ տարբեր հասարակություններ եւ հասարակության տարբեր խմբեր տարբեր արձագանքներ են տալիս, հա, այս իրավիճակներում, ինչը մի կողմից նորմալ է, բայց նաև մենք պիտի հասկանանք, որ այս իրավիճակում գործ ունենք տրավմայի հետ, մի շարք մարդու իրավունքների ոտնահարումների հետ, մի շարք տարբեր բազմազան խնդիրների հետ, եւ այս ամեն ինչը համապարփակ ընդհանուր ավելի կոնտեքստում պիտի հա դիտարկվի։ Ուստի շատ կարևոր եմ համարում նախ եւ առաջ այս վեբինարը ու համոզված եմ, որ յուրաքանչյուր խոսնակ տարբեր դիտանկյուններից շատ հետաքրքիր մտքեր, տեսակետներ եւ պատմություններ է բարձրացնելու։ Ես այսօր խոսելու եմ ընդհանուր տեղական եւ միջազգային ֆեմինիստական շարժումների եւ շարժումների մոտեցումների հետ կապված ընդհանուր խաղաղության հա օրակարգի շուրջ։ Նախ ուզում եմ անդրադառնալ, թե ինչու եւ ինչպես ֆեմինիստները եւ կանանց իրավապաշտպանները ցանկացան եւ սկսեցին հա խաղաղությամբ եւ խաղաղաշինությամբ զբաղվել, որն էր ամենակարևոր մոտիվը, եւ հետո ինչ ընթացք ստացավ, հա, այսինքն ինչպես ինչ ուղղություններով եւ ինչ գործողություններով սկսեցին առաջնորդվել տարբեր ֆեմինիստական շարժումներ, եւ վերջապես կանդրադառնամ, թե որտեղ են տեսնում ֆեմինիստները եւ ֆեմինիստական շարժումները որոշ խնդիրներ, հա, ընդհանուր խաղաղաշինության եւ խաղաղության կոնտեքստի հետ կապված։ Անդրադառնալով առաջին հարցին, ի սկզբանե միտում նկատվեց, որ հա ֆեմինիստական շարժումները եւ կին իրավապաշտպանները սկսեցին հասկանալ եւ կենտրոնանալ այն գաղափարի վրա, որ ընդհանուր նախ գենդերային հավասարությունը անհրաժեշտ է խաղաղության կառուցման եւ կազմակերպման համար եւ նաեւ քանի որ խաղաղությունը ինքնին կարող է նպաստել եւ նպաստում է գենդերային հավասարությանը եւ ընդհանուր մարդու իրավունքների պաշտպանությանը։ Ու այս երկուսը այլևս չեն կարող դիտել։ So these two could no longer be observed. Առաջին հա этаպում, այսպես ասած, որոշ երկրներում սկսվեց այն տեսակետը, որ կոնֆլիկտը եւ պատերազմը տարբեր կերպ են անդրադառնում կանանց վրա, այսինքն կանայք առավել խոցելի են, պատերազմը ընդհանուր հայ տարբեր գենդերների վրա տարբեր ազդեցություններ է ունենում, ու թերևս այս մոտիվով էր, որ սկսեցին մի շարք ֆեմինիստական շարժումներ այս թեմաների վրա ավելի շատ ուշադրություն դարձնել ու ոչ թե դիտարկել կանանց որպես պարզապես արդեն կոնֆլիկտի զոհեր կամ մարդիկ, ովքեր միայն բացասական ազդեցությունն են կրում կոնֆլիկտի, այլ նաև քիչ-քիչ սկսեց ընդհանուր նոր թափ առնել այն մոտեցումը, թե կանայք ինչպիսի դեր կարող են ունենալ կոնֆլիկտների կանխարգելման этаպներում, ինչպիսի դեր ունեն կանայք ընդհանուր հա կոնֆլիկտների ընթացքում կամ ռեաբիլիտացիոն շրջանում։ Շատ հաճախ մենք տեսնում ենք, որ կանայք եւ տարբեր ֆեմինիստական խմբեր հենց հումանիտար մարդասիրական ինչ-որ մոտեցումներ են սկսում կամ գործողություններ են սկսում իրականացնել պատերազմական իրավիճակներում եւ ինչու՞ չէ նաեւ հետպատերազմական կամ օրինակ հետպատերազմական իրավիճակներում հիմնական առաջին հա այն գործողություններից, որ ֆեմինիստական շարժումները ձեռնարկում են, դրանք տարբեր ծառայությունների մատուցումն են, տրավմայի հետ աշխատանքը եւ այլն, ու այսպես մի իրավիճակ է ստեղծվում, որ հա կանայք շատ հաճախ խոսում են հավասար իրավունքների, հավասար հնարավորությունների մասին, կանանց ներգրավվածության մասին որոշումների կայացման գործընթացներում, բայց երբ պատերազմական իրավիճակի հետ ենք արդեն գործ ունենում, այս նախապատերազմական իրավիճակում էլ բավականին բարդ է մի շարք իրավունքներ առաջ տանել, բայց պատերազմական իրավիճակում կարծես կանայք սկսում են հենց այդ նույն ռեաբիլիտացիոն կամ ծառայությունների մատուցման կամ մարդասիրական ավելի գործողությունների տեսքով ներգրավվածություն ունենալ եւ իրենց իրավունքը հավասարապես որոշումների կայացման բանակցությունների գործընթացներում ներգրավելու կարծես թե այդպես էլ չի իրացվում։
Իսկ ընդհանրապես, հա, ինչ են իրականացնում մի շարք տարբեր ֆեմինիստական շարժումներ խաղաղաշինության կոնտեքստում, կարծես այս ամեն ինչը ավելի շատ դիտարկվում է ընդհանուր առմամբ մարդու իրավունքների պաշտպանության, ժողովրդավարության կառուցման տեսանկյուններից եւ այսպիսի մի տենդենս կա, որ քանի որ խաղաղաշինության հենց մի մասը խիստ փոխկապակցված է քաղաքականության հետ, քաղաքական որոշումների կայացման հետ եւ շատ հստակ դիրքորոշումներ պիտի ունենան կանայք էլ, հա, այս իրավիճակներում ստացվում է, որ մի շարք խմբեր, հատկապես bottom-up, ներքևից վերև ուղղությամբ աշխատող ֆեմինիստական խմբերը ավելի թեթև, ավելի ժամանցային, մշակութային եւ այլ գործառույթներ են ստանձնում, որոշները շատ կենտրոնանում են օրինակ տնտեսական զորեղացման վրա կանանց եւ նաեւ նոր տենդենս կա միջավայրի հետ կապված, հա, կլիմայական հարցերի հետ կապված բարձրացումները եւ փոխկապակցվածությունը կլիմայական խնդիրների, միջավայրի հետ կապված խնդիրների, ընդհանուր կոնֆլիկտի հետ եւ ինչպես կարող են մեկը մյուսին խթանել կամ մեկը մյուսով պայմանավորված ուրիշ ազդեցություն կամ առավել վնասակար ազդեցություն ունենալ հենց կանանց վրա, այսինքն սրանք են հիմնական ֆոկուսներն են կարելի է ասել եւ նաեւ մեր շատ սիրելի իրազեկվածության բարձրացման, հա, ֆոկուսը, որ շատ հենց ֆեմինիստական շարժումներ այս գործառույթն են վերցնում իրանց վրա, որովհետեւ ավելի ապահով տիրույթ է, խոսենք մարդու իրավունքների մասին, խոսենք կոնֆլիկտի մասին, խոսենք ընդհանուր առմամբ խաղաղաշինության մասին, բայց չգնալով այն տիրույթներ, որտեղ որ կա քաղաքականություն եւ թեման առավել զգայուն է դառնում։ Եվ վերջապես ուզում եմ անդրադառնամ այն հարցին, թե որտեղ են ֆեմինիստական շարժումները տեսնում խնդիրներ, հա։ Եթե մի քանի քայլ եւս հետ գնանք, ընդհանուր խաղաղաշինության եւ կանանց խաղաղության անվտանգության օրակարգի առաջ մղման գործում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 1325 բանաձևը շատ մեծ դեր է ունեցել, հա, քանի որ 2000 թվականին ընդունվեց եւ այս ուղղությունը, այս ոլորտը, քանի որ արդեն անվտանգության խորհրդի, այսպես ասած, տիրույթում էր, առավել մեծ ուշադրություն եւ առավել մեծ կարեւորություն տրվեց եւ մի շարք շարժումներ բավականին ոգևորությամբ սկսեցին փորձել այս բանաձևը առաջ տանել, բայց ցավոք դժվար էր, հա, ճանապարհը, որովհետեւ բազմաթիվ խոչընդոտների հանդիպեցին, մասնավորապես ամենամեծ հիասթափությունը, որ մի շարք շարժումների կողմից շոշափելի է, դա այն է, որ այս բանաձևը այդպես էլ ընդհանուր գենդերազգայուն եւ գենդերային հավասարության տեսանկյունից կայուն խաղաղության այսպես ասած նպատակը չի իրագործում, այսինքն ինքնին ընդհանուր կայուն խաղաղություն բերող փաստաթուղթ չէ, ու սա երևի ամենամեծ հիասթափություններից էր ընդհանուր շարժումների մեջ, որը նաև իրականում հայաստանյան իրականության մեջ էր ռելևանտ, քանի որ այս փաստի պատճառով մի շարք նաև էլի, հա, ակտիվիստներ եւ այլն կարծում են, որ այս փաստաթուղթը այդքան էլ արդյունավետ չի, այսինքն հարց է առաջանում, եթե այն չի կառուցելու կայուն խաղաղություն, առավել եւս ֆեմինիստական տեսանկյունից, ապա ինչի համար է, հա, այս փաստաթուղթը։ Ու նաեւ այնտեղ գալիս են արդեն ի հայտ մի շարք այլ խնդիրներ, մասնավորապես, որ այս փաստաթուղթը մի իր հատվածը ընդհանուր կանանց ներգրավվածության մասին է, որը ներգրավվածությունը ոչ միայն որոշումների կայացման գործում, այլ նաև տարբեր կառույցներում, որոնք մեր օրինակ պետությունը օգտագործում է իբրև կանանց ներգրավվածություն ուժային կառույցներում, պաշտպանության նախարարության զինված ուժերում եւ այլն, ինչը արդեն հակամիլիտարիստների կողմից է քննադատության արժանանում, այսինքն մի կողմից մենք ունենք փաստաթուղթ, որը կարող է օգտագործվել եւ շատ շարժումներ հնարավորինս արդյունավետ փորձում են օգտագործել, բայց խոչընդոտներից մեկը սա է, որ ինքը երբեմն որոշ պետություններում, ներառյալ նաև Հայաստանում, կարող է սխալմամբ ավելի բարենպաստ ազդեցություն ունենալ միլիտարիզացման, հա, այսպես ասած։ Նաև այսպես մի երկակի
հարց կա այստեղ, մի կողմից քաղաքական գործիչները խուսափում են խոսել կանանց որոշումների կայացման ու բանակցությունների ու ներգրաված լինելու, հա, տեսանկյունից այս գործիքի, եւ շատ շարժումներ այդքան ցանկություն եւ նպատակ չունեն սերտ համագործակցություն ունենալու պետական կառույցների հետ։ Սակայն որոշ դրական փորձ երկրներում ցույց է տալիս, որ սերտ համագործակցությունը պետական կառույցների հետ այս ուղղությամբ նաև կարող է ավելի լավ ազդեցություն ունենալ կանանց ներգրավվածությանը բանակցային գործընթացներում կամ որոշումների կայացման գործընթացներում։ Այսինքն այսպիսի դիլեմաներ կան, հա, ընդհանուր ոլորտը բավականին բաց է եւ երևի թե իմ առաջարկը, հա, այս ամենի հետ կապված ֆեմինիստական շարժումների եւ խաղաղության օրակարգի, գուցե ժամանակն է մենք մտածենք նոր փաստաթղթերի մասին, գուցե փաստաթղթերը փոփոխելու կարիք կա, այսինքն մենք ունենք գործիքներ, որոնք այդքան լավ չեն աշխատում եւ որոշակի կոնսենսուս կա միջազգային առումով եւ մեզ մոտ էլ, հա, Հայաստանում համոզված եմ, որ տարածաշրջանում էլ ելնելով մի շարք խոսակցությունների հետ, բայց նաեւ չկան այս պահին շատ շոշափելի խոսակցություններ, թե ստեղծելու ենք նոր ինչ-որ միջազգային փաստաթղթեր, ինչպես նոր միջազգային փաստաթղթերի ստեղծումը կարող է ավելի հասցեական լինել ու ավելի արդիական խնդիրներ բարձրացնել, քանի որ ընդհանուր առմամբ եւ կոնֆլիկտներն են հիմա փոխվել եւ ընդհանուր իրավիճակն է փոխվել, ավելի զգայուն թեմաներ կա, կլիմայական հարցերն է պետք ներգրավել, հա։ Այնպես որ երևի որպես եզրակացություն կասեմ, որ գուցե ժամանակն է մտածել նոր փաստաթղթերի մասին ու կուզեմ նաև լսել կոլեգաներիս կարծիքները եւ կարծիքներ չաթում նույնպես։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն Լիզ ջան, շատ հետաքրքիր էր։ Մենք ինչպես որ որոշեցինք, հետո ենք, հա, հարցերը քննարկելու, հարգելի մասնակիցներ, խնդրում եմ ձեր հարցերը կամ չաթում, այո, գրեք կամ պահեք մի քիչ ավելի ուշ կկարողանաք արդեն ձեր հարցը հնչեցնել։ Ես ուզում եի նաև հիշեցնել, որ մենք մեզ հետ է Նունեն, ով գրաֆիկ դիզայներ է եւ ինքը ոնց որ դիզայնն է անում այս recording-ի այսօրվա, հա, այդ գրաֆիկի տեսքով է ներկայացվելու այսօրվա մեր այս քննարկումը, դա մի նոր փորձառություն է մեզ համար, որտեղ առաջին անգամ մենք այսպիսի բան անում, հուսանք, որ հետաքրքիր կլինի եւ հետո իհարկե ձայնագրության հետ միասին բոլորին նաեւ ուղարկելու ենք այդ այսօրվա այդպես վիզուալ պատկերը այս վեբինարի։ Ես Սիրով խոսքը փոխանցում եմ Աննային Իշխանյան, ով արդեն բավականին երկար ժամանակ է այս ոլորտում է կանանց խաղաղաշինության, կանանց իրավունքների եւ Աննան ներկայացնում է Դեմոկրատիան այսօր հասարակական կազմակերպությունը, այդ կազմակերպության գործադիր տնօրենն է եւ նաեւ հիմնադրամի հետ մենք արդեն մի քանի ծրագիր ենք իրականացնում Դեմոկրատիան այսօր կազմակերպության հետ, ինչի համար շատ ուրախ ենք։ Եվ Աննան այսօր խոսելու է շատ կարևոր եւ շատ ցավոտ մեզ համար թեմայի մասին, որը միլիտարիզացիայի հետ կապված միջազգային միտումներն են եւ հատկապես ավելի, եթե խոսենք լոկալ, հա, տեսանկյունից, դա Արցախում կանանց իրավիճակն է, հաշվի առնելով ավելի այդ չճանաչված լինելու գործոնը եւ ընդհանրապես տեղահանված կանանց կարիքները եւ ապագա հեռանկարները, որոնք նաեւ Դեմոկրատիան այսօր իրականացնում է հետազոտությունների, հա, տեսքով եւ այսօր նաեւ Աննան կներկայացնի այդ հետազոտությունների որոշ ոնց որ ամփոփ եզրահանգումներ։ Խնդրեմ Աննա ջան, եւս էլի փորձենք 7 րոպեում, հա, տեղավորվել, եթե հնարավոր է։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ Գոհար ջան, լավ եք լսում ինձ։ Հա, շատ լավ։ Ուրեմն այսօր շատ կարևոր թեմա ենք իմ կարծիքով մենք վերցրել եւ մենք պետք է շատ կարևոր թեմա է, որի շուրջ անպայման պետք է խոսվի, մանավանդ կանանց իրավիճակը հաշվի առնելով։ Ռազմականացման մասին խոսելիս մենք պետք է իհարկե հասկանանք, թե ինչ ենք հասկանում այդ տերմինի տակ եւ պետք է անդրադարձ կատարենք նաեւ համաշխարհային իրավիճակին, որպես եթե ուզում ենք նաեւ խոսել իրավիճակի մասին Հայաստանում, որտեղ մենք ստապ գիտակցում ենք, որ տվյալ գլոբալիզացիայի իրավիճակում Հայաստանը որպես փոքր պետություն չի կարող անմիջապես առանձնանալ, հա, ամբողջ
աշխարհից, որտեղ այն գլոբալ տենդենսները, որոնք որ մենք այսօր ունենք, շատ ուղիղ ազդեցություն են ունենում մեր երկրի վրա, ազդեցություն ունեն ընդհանուր միլիտարիստական իրավիճակի վրա եւ ազդեցություն ունեն բնականաբար կանանց հետ կապված իրավիճակի վրա։ Համաշխարհային բանկի տվյալներով եւ SIPT-ի զեկույցի հիման վրա ես վերջերս եւս մեկ անգամ նայեցի, որտեղ անդադ հետևում եմ այդ ստատիստիկ տվյալներին եւ ինձ անդադ զարմացնում էր, հա, որ այս աճը զենքերի գնման, պաշտպանական եւ ռազմական ծախսերի վրա ներդրում կատարելու վրա անդադ աճում են։ Եվ եթե նախկին տարիներին օրինակ մենք վերցնենք 90-ականներից սկսված, մենք այդ աճը տեսնում ենք, որ որոշ տարիներ կարող էր աճ գրանցվել, հետո ինչ որ անկում էր գնում եւ ավելի շատ սոցիալական գարանտիաների վրա էր եւ ոնց որ soft security-ի վրա էր, հա, ավելի շատ դրվում հիմքը, то 2020 թվից 19 թվից ի վեր մենք տեսնում ենք, որ այդ աճը հերիք չի ինքը սենց աճում է բոլոր երկրների համար, բայց նաև այդ աճը գրանցում է բավականին մեծ sense սկաչոկներով, հա, այսինքն շատ վտանգավոր տենդենս է դիտվում։ Ես ստուգեցի վերջի անգամ, որ 2000 թվականից սկսած ավելացել է պաշտպանական եւ ռազմական ծախսերը եւ այս շատ հետաքրքիր է, որովհետեւ ժամանակ աճը շարունակվում է բացի նրանից, որ բավականին կտրուկ բոլոր երկրներն, այսինքն բոլոր անխտիր բոլոր երկրները ռազմական եւ պաշտպանական ծախսերի համար ավելացրել են իրանց բյուջեները։ Իհարկե սա տարբեր պատճառներ ունի, կան երկրներ, որոնք որ դիտում են այս որպես, հա, պաշտպանության ինչ-որ մեխանիզմներ, բացատրելով այդ որպես պաշտպանության մեխանիզմներ, սակայն կան նաեւ այդպեսին, որոնք բավականին հստակ դիրքորոշում են ունենում, որ տարածաշրջանում եւ ընդհանրապես իրանք ուզում են ինչ-որ ազդեցիկ խաղաղացողի դեր տանել։ Եվ նաեւ ուզում են ազդեցիկ խաղաղացողի դեր տանել համաշխարհային մակարդակի վրա։ Եվ տենդենսը դիտվում է, որ այն երկրները, որոնք որ փաստացի օգտագործում են ռազմականացումը եւ պաշտպանական եւ ռազմական ոլորտի վրա ծախսերի ավելացումը, փաստորեն ավտորիտար, բացի նրանից, որ ավտորիտար ռեժիմներ են, իրանք շատ կտրուկ ավտորիտար ռեժիմներ են, որոնք որ այսօր կամ վաղը կարող են նույնիսկ տոտալիտար ռեժիմի վերածվել, ինչը որ կրկնակի վտանգ է ներկայացնում։ Սակայն այն երկրների թվում, որոնք ավելացրել են իրենց ռազմական ծախսերը եւ բյուջեները, մենք կարող ենք տեսնել նաեւ Ֆրանսիա, Գերմանիա, Շվեդիա եւ բավականին եվրոպական, հա, տիպիկ ժողովրդավարական երկրները, որոնք համարվում են նաեւ մոդելներ ժողովրդավարության։ Եվ չնայած երբ որ համեմատում ես օրինակ ռազմական ծախսերի, հա, ավելացումը եւ իրանց թե ինչպես են թռիչքային, հա, ավելացումը այսպես ասած, մենք նաեւ կտեսնենք, որ Հյուսիսային Կորեան, Հնդկաստանը, Պակիստանը, Թուրքմենստան, այն երկրները, որոնք որ տոտալիտար են, իրանք հերիք չի ավելացնում են իրանց բյուջեն, ավելացնում են դա ուղղակի թռիչքային տարբերակով, այսինքն գրեթե ամբողջ իրանց բյուջեի մեծ մասը տրամադրում են ռազմականացմանը։ Բացի նրանից, որ այդ երկրները շատ հեռու են ժողովրդավարական լինելուց, իրանք փորձում են իրանք առաջ օրակարգ առաջ բերել, ինչը շատ վտանգավոր է։ Եվ իմ կարծիքով մենք կարող ենք դիտել նաև եվրոպական երկրները ռազմականացման մեջ ներդրումը, որպես նաև հակակշիռ ստեղծելու գաղափար, հա, որովհետև շատերը տենց են դիտում։ Ես դեմ եմ ճիշտ ասած դրան, ու չեմ համարում դա ճիշտ տենդենս, սակայն պետք է նաև դիտարկենք այս տեսանկյունից, հա, այս ամեն ինչը ինչ որ տեղի է ունենում։ Իմ կարծիքով տվյալ իրավիճակում, որ մենք ունենք հիմա եւ տվյալ կոնֆլիկտներում, որ մենք հիմա դիտարկում ենք, հա, անընդմեջ կոնֆլիկտներում, սահմանվել է կարծես թե նաեւ բաժանումը երկրների տեղի ունենում ոչ միայն նաեւ, հա, օրինակ տարածաշրջանով, այլ բաժանումը երկրների տեղի ունենում ժողովրդավարական երկրների եւ ժողովրդավարության, հա, միտում ունեցող երկրների եւ ավտորիտար ռեժիմների միջև, այսինքն այստեղ նաեւ բարձ բաժանում է որպես, հա, իրանց ոնց որ վելյուների առումով, այսինքն գաղափարների առումով նաեւ։ Բացի նրանից, չգիտեմ, շատ հարցեր կա ստեղ տալու, որովհետև սա արդյոք նշանակում է, որ հակամարտությունները, որոնք որ տեղի են ունենում, ազդեցություն են ունեցել, բնականաբար այո, սա արդյոք նշանակում է, որ դիվանագիտական լուծումները ձախողում են տվել կամ միջազգային օրենսդրությունը բավական էֆեկտիվ չի արդեն։ Բացման սահագին շատ հարցերի մեզ տեղիք է տալի։ Մենք նաև պետք է շատ լավ դիտարկենք այս ամեն ինչում ինչ որ տեղի ունեցել գենդերային նորմեր եւ ազդեցությունը կանանց վրա, որովհետեւ ռազմական ոլորտի միանձյա ծախսերը
Նաև գենդերային նորմերի ոնց որ փոփոխության են բերում։ Կան երկրներ, որոնք արդեն ունեն պարտադիր զինվորական ծառայություն ոչ թե կանանց ոչ թե տղամարդկանց համար, այլ նաև կանանց համար։ Օրինակ նման երկրների օրինակ են, ես կուզենամ բերել դեմոկրատական օրինակներ, օրինակ Նորվեգիան, որը որ հա տիպիկ դեմոկրատիա է համարվում եւ համարվում է որպես դեմոկրատիայի ցուցանիշ։ Նրանք այդ երկիրը սահմանել է 2015 թվականից պարտադիր զինվորական ծառայություն եւ տղամարդկանց եւ կանանց համար եւ տվյալ հիմա իրանց փաստորեն զինվորական կոնտինգենտի 33%-ից ավել կանայք են։ Ու սա մի կողմից շատ հակասական միտում է, որովհետև մի կողմից երկիրը ոնց որ հնարավորություն է տալի կանանց, որոնք որ ուզում են, հա, իրենց որպես մասնագիտություն դիտել ռազմական սեկտորը, այսինքն մի կողմից սա հնարավորության ստեղծում է, բայց մյուս կողմից սա նաև միլիտարիզմի այլ հա տեսանկյունից դիտում է, որովհետև փաստորեն մենք ներգրավում ենք արդեն կանանց ռազմական սեկտորի մեջ։ Ինչքանով սա ճիշտ է, սա եւս հարց է, որը պետք է քննարկվի, որովհետև նույն 13-25-ի շրջանակներում շատ երկրներ հենց առաջի հա մասնակցության pillar-ի տակ վերցնում են հեն անմիջական մասնակցությունը զինվորական սեկտորում կանանց։ Եվ այս կողմից ապահովելը կանանց եւ տալ իրանց հավասար հնարավորությունները մի կողմից դիտվում է որպես պոզիտիվ միտում, բայց մյուս կողմից մենք պետք է նայենք ինչ գարանտիաներ են տնվում այդ կանանց, որոնք որ գտնվում են բանակում եւ ինչպեսի գենդերային չափորոշիչներով պետք է անպայման չափենք, հասկանանք իրանց անվտանգությունը, սոցիալական գարանտիաները եւ ֆիզիկական եւ փափուկ անվտանգության առումով։ Ուզում նաև խոսել հակամարտությունների մասին, որոնք այսօր ունենք։ Անջան, ես շատ ներողություն եմ էլի խնդրում, բայց խնդրում եմ, որ 2 րոպեում արդեն ամփոփես։ Հա, ես ուզում եմ նաև մի կարճ խոսալ, օրինակ դեմոկրատիան այսօր կողմից իրականացվող հետազոտության մասին, որովհետև մենք Women's Fund-ի հետ միասին շատ հետաքրքիր հետազոտություն ենք սկսել, որը փոքր է, բայց շատ մեծ պոտենցիալ ունի։ Դա մենք հարցազրույցներ ենք անում այն կանանց հետ, որոնք որ անմիջական մասնակից են եղել պատերազմի, որպես բուժաշխատողներ, որպես հենց ռազմական մասնագիտություն կրողներ, որպես ժուրնալիստներ, այն կանայք, որոնք որ առաջնագծում են եղել Արցախյան 44-օրյա պատերազմի ընթացքում։ Եվ շատ հետաքրքիր է մեր համար այդ հետազոտությունը, որովհետև շատ նոր բան է բացել մեզ համար, որովհետև երբ որ մենք խոսում ենք կանանց հետ եւ խոսում ենք օրինակ ինչ ստերեոտիպներ կան իրancs նկատմամբ, ինչպես են իրանք օրինակ 44 օրվա ընթացքում, հա, ինչպիսի վերաբերմունք է եղել եւ ինչպիսի բարդությունների են իրան հանդիպել, մենք հասկանում ենք, որ իրականում անմիջական պատերազմի եւ կոնֆլիկտի ընթացքում գրեթե բոլոր գենդերային նորմերը եւ բոլոր բռնության հնարավոր պոտենցիալ իրավիճակները կանանց նկատմամբ կարծես թե սղվում են, որովհետև անմիջական պատերազմի ընթացքում կարծես թե սերը եւ գենդերային ցանկացած չափո ոնց որ պրինադլեժնից, հա, իրանք կարծես թե վերանում են, որովհետև արդեն էկզիստենցիալ խնդրի առաջ են կանգնում մարդիկ։ Եվ մի քանի բանով ուղղակի ավարտեմ խոսքս, մենք աշխատում ենք շատ սահմանամերձ համայնքներում կանանց հետ եւ աշխատում ենք Ղարաբաղում կանանց հետ եւ շատ ցավալի դիտարկում ենք կատարել, որ իրականում չնայած նրան, որ մենք ունենք ազգային ծրագիր 1325-ի եւ կարծես թե երկրորդ ազգային ծրագիրը բավականին ավելի լավն է, քան առաջինը, որտեղ շատ ներառվել է երկրորդ ազգային ծրագրում սահմանամերձ կանանց եւ տեղահանված կանանց կոնսուլտացիաներ եւ քաղաքականության մշակում իրանց ներգրավմամբ, սակայն պետք է նաեւ հաշվի առնենք այդ փաստը, որ այդ կանայք, որոնք որ սահմանում են եւ այդ կանայք, որոնք որ Ղարաբաղում են, անտեսված են հաճախ մնում։ Եվ իրանք անտեսված են մնում ոչ միայն օրինակ Հայաստանի կառավարության կողմից, որը որ կարծես թե փորձում է բոլոր սոցիալական ծրագրերի միջոցով իրանց ներգրավել, այլ իրանք անտեսված են միջազգային հանրության կողմից, որովհետեւ այդ կանայք, որոնք որ կրում են displaced պիտակը իրանց վրա անտեսանելի են միջազգային օրենսդրության մեջ, որտեղ որպես այդպիսին displaced-ի ոչ մի չափորոշիչ չկա, ոչ մի սահմանում չկա կոնկրետ միջազգային օրենսդրության մեջ եւ այդ կանայք անտեսված են։ Եվ չնայած նրան, որ ազգային ծրագիրը պարտավոր է ներառել իրանց տեսանկյունները, մեզ համար նաև կարևոր է, որ միջազգային օրենսդրության մեջ կանայք, որոնք որ դրա կարիքը ունեն եւ որոնք որ անմիջապես կրում են միլիտարիզմի ամբողջ խնդիրները իրանց վրա, իրանց ձայները լսելի դարձնեն։ Եվ իմ կարծիքով այստեղ ՀԿԻ-ների դերը շատ կարևոր է, որպեսզի դա դարձնի հնարավոր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Աննա ջան, շատ
կարևոր շեշտադրումների համար եւ հավանաբար հիմա Լիզայի ելույթը կլինի ինչ որ տրամաբանական շարունակություն քո ասվածի ես շատ ուրախ եմ որ Լիզան Մաթևոսյանն այսօր մեզ միացել է Լիզան կանանց կենտրոն Շուշի հասարակական կազմակերպության ծրագրի օգնականն է Եվ ցավոք անմիջական կրող պատերազմի այդ ազդեցության, որը տեղեր ունեցել 20 թվականին Լեռնային Ղարաբաղում եւ այդ պատերազմի պատճառով է, որ Լիզան կորցրել է իհարկե իր տունը, աշխատավայրը, իր անմիջական այդ շրջապատը եւ հիմա փորձում է իր ոնց որ կյանքը նորից սկսել արդեն Երևանում Եվ ինքը խոսելու է ավելի շատ անձնական, ինչպես որ հասկանում եք պատմությունից, ինչպես մենք սկզբից ես նշեցի, այսօրվա վեբինարը ինքը համատեղում է անձնական եւ ավելի դենց քաղաքական հարցեր, դրա համար այսօր ուրախ ենք եւ շատ շնորհակալ ենք Լիզային, որ կարողացել է իր մեջ նաեւ ուժ գտնի, միանա եւ ներկայացնի նաեւ ինչ որ առումով իր եւ իր նմանների անձնական ավելի դենց կիսվի պատմություններով։ Շնորհակալություն եւ խոսքը Լիզային։ Մերսի Գոհար ջան, իրականում ոնց որ արդեն լիքը բան ներկայացվեց իմ մասին, տենց նախաբան շատ չեմ տա, մենակ կասեմ, որ ոնց որ շուշեցի եմ ու ցավոք սրտի Շուշին հիմա ադրբեջանական վերահսկողության տակ է ու մենք լիքը տեղահանվածներ չունենք հնարավորություն, սենց ասած, մեր բնակավայրեր վերադառնալու, բայց այստեղ մի քիչ կուզենայի ոնց որ Աննային շարունակություն բանանել շարունակություն լինել ու խոսել հենց երկրի ճանաչված ու չճանաչված լինելու մասով, որովհետև օրինակ ես ինքս չեմ որոշել որտեղ ծնվեմ ու ցավոք սրտի երկրի ճանաչված ու չճանաչված լինելը շատ մեծ ազդեցություն է ունենում հենց սովորական քո կյանքի վրա ու երբ որ արդեն 20 թվականին պատերազմը սկսվել է միջազգային հանրության կողմից չկար այն նույն աջակցությունը, ինչ որ կլիներ օրինակ ճանաչված երկրների դեպքում ու ինչպես Աննան է նշում, մենք իսկապես շատ դուրս ենք այդ ամեն պրոցեսներից, որովհետև տեղահանված իսկապես չենք համարվում, փախստական եւս չենք համարվում ու ինքը լիքը ստատուսի հարց է առաջացնում ու ցավոք սրտի այդ մարդկային ստատուսից հետո գալիս է քաղաքական ստատուսի հարցը, որը էլի տանում է բանակցությունների փուլ, որտեղ Էլի ամեն ինչ փակ է ու կանայք ու ընդհանրապես հասարակությունը տեղեկություններ չունի, թե փակ դռների ընթացքում ինչ է կատարվում։ Ընդհանուր առմամբ կուզենայի նաև խոսել հենց կյանքի որակի փոփոխությունների մասով, մանավանդ տեղահանումից հետո ու պատերազմի ընթացքում, երբ որ պատերազմը եղավ 20 թվականին ու լիքը մարդիկ ստիպված այդ իրանց ապրելու բնակավայրերից ստիպված եղան դուրս գալ, սկզբնական շրջանում հեշտ էր հարմարվել այն իմաստով, որ մարդիկ գիտեին, որ այդ ամեն ինչը ժամանակավոր է, ասենք, չգիտեմ, համեմատություն էր տարվում 2016 թվականի ապրիլյան էսկալացիայի կամ պատերազմի տարբեր մարդիկ տարբեր ձև են մեկնաբանում, համեմատություն էր տարվում դրա հետ, որ դե 4 օր կտևի, 4 օր Ցավոք սրտի 4-ը դարավ 44 ու ունեցանք շատ ավելի բացասական հետևանքներ ու հենց այդ պահից դժվարությունները ամենամեծ սկսվեցին, երբ որ մարդիկ հասկացան, որ արդեն ոչ միտեղ չեն կարող հետ գնան ու լիքը անձնական հոգևոր արժեքներ կորցրեցին, օրինակ իմ հենց մեր ընտանիքի պատմության վրա կարամ ասեմ, որ լիքը նկարներ, որ հիմա մտածում ես արդեն, որ եթե նորից ինչ-որ ճգնաժամ լինի, ինչ քո հետ կվերցնեիր, ցավոք սրտի մենք այդ հնարավորությունը չենք ունեցել ու լիքը նկարներ, պատմություններ, ալբոմներ, չգիտեմ, ես իմ բլոկնոտների համար եմ օրինակ շատ սենց ցավում, որ բլոկնոտներ ունեի այդքան, այսինքն տարբեր մարդու համար տարբեր սենց արժեքներ կան ու հասարակությունը այդ չի ընդունում ու Օրինակ եղել է ինձ հետ դեպք, որ ասում է, վայ, այս բլոկնոտս ինձ հետադարձ արձագանք են տալիս, որ լավ բլոկնոտը ինչ կա դրա մեջ, բայց այդ իմ համար ինչ որ արժեքային է, այսինքն հասարակություններն էլ պատրաստ չէին սենց ճգնաժամի ու ոնց որ եղած տրավմային մի հատ էլ ավելանում է մի նոր խոչընդոտ, որ դու պետքա
մարդկանց բացատրես, որ այդ ամեն ինչը շատ անձնական մակարդակի վրա է ու պետքա մի քիչ գոնե այդ հանդուրժող լինել։ Ցավոք սրտի այդ ամեն ինչին զուգահեռ եղել է նաև բացասական բաներ, երբ որ մարդիկ ոնց որ իրանց տներից զրկված մի բնակավայրում են գտնվում, մարդիկ միշտ չի, որ իրանց ընդունել են որպես հայրենակից, սենց ասեմ, ավելի շատ բան էին անում, որ հետ գնացեք Ղարաբաղ, դուք ոնց որ երրորդ սորտի մարդիկ եք, այսինքն նման բացասական բաներ էլ ա եղել, երբ որ խտրական վերաբերմունքի ես ենթարկվում մենակ նրա հետևանքով, որ մի բանի պատճառով, որը քո կառավարման բան չէր, այսինքն պատերազմ, որը դու չէիր ուզում ու հաստատ համոզված եմ, որ աշխարհում չկա ինչ-որ մի հատ մարդ, որ պատերազմ ուզենա ու այսքան զոհեր, այսքան ցավ, չգիտեմ, չեմ պատկերացնում տենց ինչ-որ մեկին, բայց կարամ նաև դրական բաները նշեմ, որովհետև ոնց որ արդար չի լինի մենակ բացասականից խոսել, լիքը մարդիկ անվճար ընդունել են տարբեր մարդկանց, ամիսներով պահել են իրանց տանը, շորեր, հագուկապ, չգիտեմ, ամեն ինչով օգնել են, բայց այդ ոնց որ սկզբնական շրջանում այդ ավելի ընդունելի է, բայց երկարաժամկետ ծավալով որ նայում ես, այդ ամեն ինչը չի կարա երկար տևի, քանի որ ոնց որ ընդհանուր Հայաստանի հասարակությունն էլ ինքը հարուստ հասարակություն չի ու ոնց որ ամեն մեկը իր խնդիրներն էլ պետք է լուծի ու չի կարա ծանրաբեռնվածություն վերցնի իր վրա նաև տեղահանվածների խնդիրները ամբողջությամբ լուծելու, բայց այստեղ նաև ուրիշ քաղաքական էլի հարցեր ա բարձրանում, որ պետությունը ինչքանով է իր վրա այդ պարտավորությունները վերցնում կամ չի վերցնում ու այստեղ արդեն աջակցության ծրագրերն են գալիս, որը իր հետ էլի լիքը խնդիրներ է առաջացնում, երբ որ տեղահանվածների մեջ նույնիսկ տարբերություններ ա դրվում ըստ տարբեր կատեգորիաների ու այդ էլի առաջացնում է խտրական վերաբերմունք տարբեր սոցիալական խմբերի միջև։ Ընդհանուր կուզենայի նաև խոսել ոնց որ միջազգային փորձի մասով էր, որ ցավոք սրտի մեր որպես տեղահանվածներ, մեր մարտահրավերները չեն ավարտվում նրանով, որ մենք ունեցել ենք պատերազմ հենց տեղական մակարդակում, այլ պատերազմները եւս իրանց հետևանքներն են ունեցել, ամենավառ օրինակը այս պահին, որ ոնց որ պետք է նշվի, այդ ռուս-ուկրաինական պատերազմն է, ու այդ պատերազմը մեզ կոնկրետ ինձ իմ անձնական մակարդակով ասեմ, որ երկու բան է ցույց տալիս, որ երբ որ դու ճանաչված երկրի քաղաքացի ես, դու ավելի ընդունված ես միջազգային հասարակության կողմից ու ստանում ես աջակցություն միջազգային հասարակության կողմից, եւ երկրորդը, երբ որ տեղահանվածները օրինակ հիմնականում Հայաստանում ռուսների ավելացում է նկատվել, երբ որ մարդիկ գալիս են, տեղի ունենում գնային փոփոխություններ ու ցավոք սրտի, եթե ռուս մարդկանց համար ընդունելի է նման գներով տների վարձելը, օրինակ, մենք չենք կարողանում նման գներով տուն վարձենք ու ստիպված ենք լինում դուրս գալ կամ ավելի վատ պայմաններում ապրել ու այդ շատ անմիջական ազդեցություն է ունենում հենց քո վրա կամ օրինակ եթե մարդիկ ժամանակին որոշել էին որ պատերազմից հետո ուզում են Հայաստանում բնակվեն ու չեն ուզում վերադառնան Ղարաբաղ, հիմա ոնց որ ավելի ստիպված են լինում վերադառնալ։ Ընդհանուր նաև կյանքի որակի առումով նշեմ այն, որ մինչև հիմա շարունակվում են մարդիկ ապրել ապաստարանային պայմաններում, երբ որ մեծ քանակությամբ ապրում են մի շենքում, օրինակ այս վերջերս հետազոտություն արել էինք ու 50 հոգուց ավել օգտվում են մի զուգարանից ու ցավոք սրտի ամեն մեկի մաքրությունը շատ տարբեր մակարդակների վրա է ու այդ շատ անմիջական ազդեցություն ունի քո արժանապատիվ կյանքի հետ ու սենց մեկ-մեկ մտածում ես որ դե ինչ կա դրա մեջ, այսինքն մարդիկ չեն պատկերացնում ռեալ ինչ փոքր տրավմաներ, բայց ինչ մեծ տրավմայի են այդ ամեն ինչը հանգեցնում։
Ընդհանուր առմամբ իրականում խոսքը սենց կուզենայի ամփոփեի, ավելի շատ կսպասեի հարցերի, որովհետև մի քիչ սենց դժվար է իրականում էմոցիոնալ առումով էլ շատ բան խոսել, որովհետև շատ անձնական մակարդակով է գնում, բայց հարցերի համար լրիվ բաց եմ, միշտ պատրաստ եմ հարցերի պատասխանելու։ Շատ շնորհակալություն Լիսա ջան, անձնական նաև փորձառությամբ կիսվելու համար, ես համոզված եմ կլինեն հարցեր եւ քննարկում էլի կունենանք հնարավորություն իրականացնելու, պարզապես մեր ժամանակը իսկապես շատ սուղ է եւ մենք 7 հոգի ունեինք, հա, որ պիտի ներկայացնեն, դեռ 4-ն են, 3-ն էլ ունենք, կխնդրեմ, որ շատ ավելի էլի փորձեք 7 րոպեում տեղավորվել, որ ժամանակ մնա։ Եվ սիրով փոխանցեմ խոսքը Քնարին Խուդոյան, ով սահմանային պատումներ փոդքասթի հեղինակն է եւ շատ հետաքրքիր միշտ աշխատանքներ է իրականացնում, նաեւ որպես ժուրնալիստ եւ իր գործերից մեկը դա կանանց քաղաքական գործիքականության, այսինքն այդ agency-ն է, հա, անգլերեն, հայերեն մի քիչ բարդ է հնչում, խաղաշինության մեջ պատերազմից առաջ եւ հետո եւ այս վերջերս մենք առիթ ունեցանք մի քանի բաներ լսել Քնարի հետազոտություններից, շատ տպավորիչ էր, հետաքրքիր, շնորհակալ ենք Քնար քո աշխատանքի համար եւ խոսքը քեզ փոխանցեմ։ Շնորհակալություն Գոհար ջան, ողջույն բոլորին, լսվում է իմ ձայնը բոլորի մոտ։ Շատ շնորհակալություն, շատ ուրախ եմ այս խմբով հենց հանդիպում ունենալ վեբինար, մենք պետք է համագործակցենք հատկապես պատերազմից հետո շատ դժվարաշփումը եւ շնորհակալություն նախաձեռնողներին, որ այս առիթները ստեղծում են իրար մտքերը հասկանալու, տեսնելու, կիսվելու։ Ես ուզում եմ պատմել կանանց այո agency բառը դժվարանում է թարգմանել գործիքականություն երևի, բայց ավելի շատ նկատի ունեմ պոտենցիալը կանանց մասնակցության քաղաքական process-ներում, այդ թեման հետևել եմ մոտ միտք առաջացավ, երբ որ ես հասկացա 2020 թվին ճամփորդելով Հայաստանի սահմանամերձ մարզերով, որ կանայք ընդհանրապես չեն տեսնում իրենց հնարավոր մասնակցությունը եւ հետեւաբար նույնիսկ չեն մտածում ինչպես կարող են այդ process-ներին մասնակցել։ Ես կարծում եմ, որ այդ agency-ն, որը կանայք չունեին պատերազմից առաջ, հիմա եւս չունեն պատերազմից հետո, սակայն հիմա նաեւ agency չեն զգում նաեւ տղամարդիկ Հայաստանում եւ դա կապված է ինձ թվում է հաղթող եւ պարտվող կողմ լինելու հետ եւ տղամարդիկ պատերազմից հետո իմ վերցրած հարցազրույցներում մտքեր են արտահայտում, որ այս հարցը մեր հարցը չի, դա ավելի բարձր է, քան մենք, այսինքն մի երկիր, որտեղ հեղափոխություն է արվել ժողովրդավարական մեթոդներով, որ ինձ թվում է պետք է հակառակը ավելի մոտիվացիա տար, որ դուք մասնակցում եք քաղաքականությանը, մարդիկ հիմա այս հարցում, կոնֆլիկտի լուծման հարցում դա համարում են ինչ-որ համաշխարհային խնդիր, որտեղ մենք չենք կարող ունենալ որևէ ասելիք, դա շատ ծանր է եւ ինձ թվում է դա պետք է նաեւ հաղթահարվի, որովհետեւ մարդիկ պետք է մասնակցեն, ինչքան հնարավոր թափանցիկ լինի այդ process, ինչքան հնարավոր է կանանց որոշ խմբերի հատկապես կարծիքը եւ կարիքները գնահատվի ցանկացած որոշում կայացնելուց առաջ։ Ես ուզում եմ հիմա միացնել շատ փոքրիկ հարցազրույց, որ ես արել եմ մինչև պատերազմը, մի ամիս մինչև պատերազմը, այսինքն օգոստոսին 2020 թվի, եւ դրանից հետո խոսեմ եւ միացնենք եւս մի կարճ հատված, շատ կարճ, ամբողջական տարբերակները մենք հրապարակում ենք, ցանկացողները կարող են գրել, ես ուղարկեմ հղումը։ Share screen, ինձ թվում է չէ, պետք է անել, իհարկե։ Խնդրում եմ ասեք, եթե չլսվի։
Okay, չի լսվում, կներեք, հիմա կփորձենք նորից անել, stop sharing, again, share, open, okay, երևի ես host չեմ, դրա համար չեմ կարող, հա, Չէ, կարծում եմ բոլորը կարող էին share screen-ի հնարավորություն կար անելու, բայց երևաց, որ դու share արեցի։ Հա, մի վարքյան, աստեղ ես պետք է նշեմ ձայնը երևի։ Ձայնը, հա, Գյորգին նշում։ Share sound կներեք, շատ շնորհակալություն։ Հիմա երևի երևում է էկրանը, հիմա կլսեք, հուսով եմ։ Վարքյան։ Բոլոր դեպքերում խաղաղությունը դա այնպիսի գործուն է, որ բոլորի ցանկությունն է, որ լինի խաղաղություն։ Բայց թե ինչպես կլուծվի, դա արդեն մենք չենք կարող ասել։ Մեզնից մեծերը զբաղվում են այդ հարցերով, ինձ թվում է լավ կլինի, ինչ ասեմ։ Լսվեց այս անգամ։ Okay, շնորհակալություն Լարա ջան։ Այս հայնագրությունը արվել է սահմանամերձ շատ հեռավոր մի գյուղում եւ ես ինչով եմ այս հատվածն եմ կիսվում ձեզ հետ, բայց նման գաղափար արտահայտել են հազարավոր ուրիշ մարդիկ, որովհետեւ այստեղ մենք տեսնում ենք, որ խաղաղությունը շատ վերացական է անցալվում ընդհանրապես մեր երկրում, ինչ է խաղաղություն պահանջում, դա իհարկե բնականաբար բոլորը ուզում են խաղաղություն, տենց մարդ չկա, որը օրինակ հարցնենց կուզես խաղաղություն թե պատերազմ, պատերազմ, բայց թե ոնց հասնել այդ խաղաղության, ինչ է ինքը պարունակում, բովանդակային մարդիկ այդքան շատ չեն մտածում այդ հարցի մասին եւ դա ինձ թվում է շատ կարեւոր է որպես լրագրող կամ հետազոտող, երբ որ մենք հարց ենք տալիս, ինչքան հնարավոր է կոնկրետություն ունենանք, օրինակ դուք ուզում եք խաղաղություն, բնականաբար բոլորը պատասխանում են այո, եւ նաեւ այս կինը օրինակ ասում է մեզնից մեծերը կորոշեն, կան մարդիկ, որոնք դրանով զբաղվում են, կան տղամարդիկ, որոնք դրանով զբաղվում են, այսինքն իշխանություններ, այսինքն հարցեր ի սկզբանե մինչև պատերազմը, Ղարաբաղյան կոնֆլիկտը մի հատ հարց էր, որը ուրիշները միայն կարող են լուծել, ոչ երբեք մենք դրան մասնակցելով որևէ օգուտ չենք տա եւ դրա համար մարդիկ չեն ունեցել agency։ Ես մի հատ փոքրիկ ձայնագրություն ուզում եմ անել պատերազմից հետո, որը նույն քաղաքում է արվել, որտեղ ես նկատեցի, որ այո տղամարդիկ էլ չունեն agency այլևս, եւ պարտվողի կերպարը, որը երևի կանանց համար ընդհանրապես սովորական է չունենալ ուր, ոչ թե սովորական է, այլ դա միայն քաղաքական հարցերում չի, ամբողջ հասարակությունն է այդպես սովորացնում, բայց տղամարդկանց դեպքում այս օրինակ ճանապարհների բացումը եւ այլնը դարձել էր մի հարց, որը մեծերը կարող են զբաղվել, ոչ թե մենք։ Ես մինչև պատերազմը տենց բան չէի լսել, մինչև պատերազմը տղամարդիկ, որոնց ես այդ հարցը տալիս էի, պատասխանում են, որ դե եթե չլինի կկռվենք, պատերազմ եւ կվերցնենք Նախճեվանը, որ լավ լինի եւ այլն, բայց պատերազմից հետո այդ ռազմական լուծման մեթոդը մարդիկ չեն դիտարկում, ավելի շատ համարում էին հարցը շատ մեծ քաղաքական, համաշխարհային քաղաքական հարց։ Եվ պատերազմից հետո կանանց agency-ն չավելացավ, բայց փոխվեց մի փոքր, իրենք այնուամենայնիվ մասնակցություն ունեցան, ինձ թվում է, փոխվեց իրենց կարծիքը, երբ որ շատ ամուսիններ, որդիներ վերադարձան պատերազմից եւ ընդհանրապես պատերազմից ավելի շատ մեդիան եւ այդտեղ տուժած տղամարդիկ հայտնվեցին Հայաստանում, այս տղամարդիկ կանայք իրենց դրեցին երկրորդական դերում, օրինակ իրենց կարիքները երկրորդ պլան անցան եւ կանայք մտածեցին, որ իրենք ավելի շատ հոգատար պետք է լինեն հիմա։ Դա իհարկե տեղին էր, բայց նաեւ այդ հոգատարությունը տղամարդկանց հանդեպ ինչքանով է, որտեղ է այդ գիծը, որտեղ այդ հոգատարություն չի վերածվում էլի սպասարկելու տղամարդու կարիքները։ Դա շատ նուրբ տեղ է, որտեղ հոգեբաններ կան ներգրաված աշխատում են, բայց ինչքանով է դա ամբողջ հասարակությանը հասանելի, այդ կրթությունը,
չեմ կարող ասել, երևի դրա եւս պետք է հաշվի առնենք։ Okay, ես նորից շարունակում այդ երկրորդ հատվածը։ Անվտանգության խնդիր է այստեղ առաջանում։ Եթե այդ անվտանգությունը ապահովելու է, բայց որի վրա ես խիստ կասկածում եմ, եթե այսօր սկի ոչ մի կոմունիկացիաներ չեն բացել, ընդհանրապես սահմաններ են վերագծել, ես չգիտեմ ինչ վերաձևել, բայց անվտանգ չենք, փաստը այսօրվանը, անվտանգ չի։ Ամեն օր կրակոցը կա, ամեն օր մի խնդիր կա։ Չեմ ասի ես լրիվ անհավատ եմ կամ լրիվ հուսահատ եմ։ Ես փորձում եմ միշտ լավատես լինել։ Ուղղակի կոտրված ենք։ Ես էլ եւ ինձ թվում է շատերը, բոլորը։ Կոտրված ենք, կոտրվեցինք։ Տեսեք, ես օրինակն եմ ասում, հիմա բանակից զորացրվել են պատերազմի մասնակից երեխաներ, շատերին ճանաչում եմ։ Այս երեխաների մեջ ես չգիտեմ ինչու, միգուցե ես սխալվում եմ, ու Աստված տա, որ ես սխալված լինեմ։ Մեղքի զգացում եմ ես տեսնում այս երեխաների աչքերում։ Չգիտեմ, ասում եմ, ես ավելի լավ կլինի սխալված լինեմ։ Ինձ թվում է այս երեխաները իրենց մեղավոր են զգում, որ իրենց ընկերները չկան ու իրանք ապրում են։ Սա երկրորդ հատվածը, որպես ամփոփում ես կուզեի ասել, որ այս վիշտը, որ մենք բոլոր զգում ենք եւ կանայք իրենց օրինակ տեղահանված կանայք, բոլոր խնդիրները, որ իրենք ունեն հիմա, դրա հիմնական լուծման ձևը ինձ թվում է քաղաքականացնելն է մեր ապրումները եւ դրանց նաեւ ոչ թե ինչ-որ դեպք, ոչ թե ինչ-որ էմոցիոնալ ապրում, այլ հասկանալ դրա քաղաքական պատճառները եւ քաղաքական լուծումները, ինչը նաեւ ենթադրում է կոլեկտիվ աշխատանք, կոլեկտիվ քաղաքականացում, իրար հետ շփումները, հասկանալ իրար կարիքները եւ հասկանալ դրանց պատճառները։ Իսկ մինչեւ պատճառները չգտնենք եւ դրանց address չանենք, մենք չենք կարող լրիվ recover լինել, վերականգնվել։ Շնորհակալություն, ես ծեի հարցեր կամ կարծիքներ կամ գուցե ուրիշ observation-ներ, նկատառումներ, որ մարդիկ դուք եք field-ում աշխատել եւ եթե ունենաք, կիսվեք շատ հետաքրքիր, ոնց են մարդիկ իրենց զգում իրենց քաղաքականացվածություն տեսնում են ապագայում թե ոչ։ Շնորհակալություն Քնար ջան, մերսի, շատ իսկապես այնց դժվար թեմա է այս թեման եւ մերսի, որ փորձեցիր այդպես անդրադառնալ եւ շարունակելով խոսքը փոխանցեմ Մարիամին Խալաթյան, ով մեր հիմնադրամի գործընկեր, շատ լավ ընկերներ, գործընկեր կազմակերպությունն է, սոցիոսկոպ հասարակական կազմակերպությունը։ Մարիամը սոցիոլոգ է, հետազոտող եւ այսօր ներկայացնելու է արդեն սոցիոսկոպի հետազոտություններից որոշ դրվագներ, դա պատերազմը կնոջ դիտանկյունից, կանայք հանուն խաղաղության արշավի մասին է եւ խնդրեմ Մարիամ ջան, էլի փորձենք կարճ հնարավորինս կներեք, որ անընդհատ հիշեցնում եմ, գիտեմ, որ այդքան էլ հաճելի չի, բայց ստիպված եմ, մերսի։ Շատ լավ, շնորհակալություն Քուարջան ներկայացման համար, ողջույն բոլորին։ Ես ավելի կոնկրետ միանգամից կանդրադառնամ հենց կանայք հանուն խաղաղության արշավին, նաև ելնելով ժամանակի սղության խնդրից։ 2018 թվականին Հայաստանում տեղի ունեցած իրադարձությունները, հեղափոխությունը կարծես ինչ-որ բեկումնային բան եղավ նաև Ղարաբաղյան կոնֆլիկտի դիսկուրսի հարցում, մի փոքր փոխվեց այդ դիսկուրսիվ հունը եւ կարևորվեց նորից կանանց դերը եւ կարծես սա այն հարմար համատեքստը ստեղծվեց ու արդեն հուլիսին մեկնարկը տրվեց վարչապետի կնոջ կողմից, Աննա Հակոբյանի կողմից, կանայք հանուն խաղաղության արշավի,
որը մեկնարկը տրվեց ոչ Հայաստանում, Մոսկվայում տարբեր կանանց հետ միասին եւ արշավի նպատակն էր միավորել Լեռնային Ղարաբաղի հակամարտության բոլոր կողմերի կանանց, որպեսզի կանայք մերժեն պատերազմը, միավորեն իրենց ջանքերը խաղաղության հաստատման գործընթացում։ Սա այդ պահին կարող ենք ասել, որ շատ համարձակ ու խիզախ քայլ էր, հաշվի առնելով տարիներ շարունակ միլիտարիզացված դիսկուրսը Հայաստանում եւ Ադրբեջանում հասարակությունների միմյանցից օտարումը եւ արշավը ինքնին ավելի կարծես միջազգային նաեւ բնույթ էր կրում, այսինքն ավելի շատ միջազգային հարթակներում էր ներկայացվում, տարբեր համաժողովներում, տարբեր պաշտոնավոր կանանց հետ, քաղաքական գործիչների կանանց հետ հանդիպումների ընթացքում կարծես այդ միջազգային հարթակն էր վերցվել որպես ազդեցության կետ եւ ինչ էր ընկալվում այս խաղաղությունը, հա, ինչպես էր ընկալվում այս արշավի շրջանակներում, սովորական բնական մի բան, որը շատ մարդկային է ու բնական է եւ որի մասին ոչ միայն պատերազմների ժամանակ, այլ նաեւ շատ կարեւոր է խոսել ոչ պատերազմական իրավիճակներում եւ խաղաղությունը մի բան է, որը ինչ որ գաղափարական մեկնաբանում էր տրվում, այսինքն մարդիկ իրենց գիտակցության մեջ պետք է դա ունենան, կարողանան մտքում պատկերացնեն եւ անկախ փաստաթղթերից, հա, որոնք սահմանում են այդ խաղաղությունը, դա կարծես փաստաթղթերից անդին մի բան էր, ավելի այդ փաստաթղթերին փոխլրացնող ու գիտակցական մակարդակում։ Եվ ինչ է տալիս այդ խաղաղությունը ընդհանրապես նպատակի ու արդյունքի տեսանկյունից։ Այս արշավի շրջանակում խաղաղությունը սահմանվում է որպես հասարակություններում առաջընթաց եւ զարգացում ապահովող մի դրություն։ Ես արդեն նշեցի, որ այս արշավի շրջանակում կարծես այդ միջազգային հարթակն էր որպես ազդեցության կետ ընտրվել եւ կարծես խաղաղությունը ավելի արտաքին ուղղվածություն ուներ։ Այո, շեշտը դրվում էր հայ-ադրբեջանական կոնֆլիկտի, Ղարաբաղյան կոնֆլիկտի շրջանակում նաեւ կոնկրետ մեր երկրների օրինակով այդ խաղաղության հաստատմանը, բայց արշավը ավելի միջազգային բնույթ էր կրում եւ այդ խաղաղությունը արտաքին մի բան էր ու չէր անդրադարձ չէր կատարվում բանակի ներսում Հայաստանում, բանակի ներսում ներքին խնդիրներին։ Այդպես էլ այդ բանակ ու խաղաղություն փոխառնչության հարցը չէր բարձրացվում այս արշավի շրջանակում եւ միևնույն ժամանակ այդ խաղաղության կոչերի կանանց գործորդության կարևորության մասին, հա, խաղաղության հաստատման հարցում կանանց գործորդության կարևորության հարցին զուգահեռ նաև շարժման առաջնորդը նախաձեռնողը Աննա Հակոբյանը անընդհատ անդրադառնում էր, որ կանայք նաև պետք է ավելի պատրաստված լինեն, որ ռազմական ոլորտում կանանց ներգրավվածությունն է կարևոր եւ այս հակասությունը միշտ կար նա անձամբ ինչ որ զորամասեր այցելելուց ռազմական հագուստով էր ներկայանում եւ կար այս բանը, հա, որ խաղաղությունը ավելի ինչ որ հռչակագրային բնույթ ուներ, հա, ուղղակի տեքստերի մակարդակում անընդհատ տարբեր հարթակներից հնչում էր այդ խաղաղության մասին, բայց գործնականում այն ավելի միլիտարիզացված բնույթ էր կրում։ Որն էր կնոջ դերը, հա, այս արշավի շրջանակում կինը ընկալվում էր որպես մայր, ով պետք է համերաշխ լինի ուրիշ մայրերին եւ մոր համար այդ հակամարտության հետևանքով զոհված զինվորների ազգությունը պետք է էական չլիներ, պետք է երկու կողմերից կանայք փորձեին իրենց ազդեցությունը ունենային որոշում կայացնողների վրա խաղաղության հաստատման գործընթացում եւ ովքեր եթե ոչ կանայք ու մայրերը պետք է վերջ դնեին պատերազմներին եւ խաղաղության այդ ճանապարհը հարթեին, քանի որ նաեւ հենց
կանայք են այդ որդեկորույս մայրերը դառնում, ովքեր պատերազմների հետևանքով կորցնում են իրենց հարազատներին եւ դառնում են սևազգեստ մայրեր, սակայն կնոջ դերը նաեւ շատ օժանդակող ու երկրորդային էր ընկալվում, քանի որ կարծես խաղաղությունը ավելի բովանդակությունից զուրկ էր ընկալվում այս արշավի շրջանակում, ավելի ապաքաղաքական, սակայն ինքնին խաղաղությունը քաղաքական երևույթ է, այսինքն խաղաղության հասնելը քաղաքական գործընթաց է, սակայն հնարավոր ամեն կերպ Աննա Հակոբյանը փորձում էր խաղաղությունը ավելի ապաքաղաքական մի բան ընկալել եւ կնոջը դարձնել այդ խաղաղության տարածման գործում ուղղակի օգնական եւ այդ լուծման ծանր աշխատանքը հաճույքով տղամարդկանց զիջող Ղարաբաղյան երկրորդ պատերազմը այս արշավի համար կանայք հանուն խաղաղության արշավի համար բեկումնային կարելի ասել դարձավ, դեռևս հուլիսյան գործողությունների ժամանակ, որպես արշավի նախաձեռնող նա նորից կոչ էր անում կողմերին խուսափել պատերազմից, քանի որ միշտ կա այդ այլընտրանքը, բայց այս ամեն ինչին զուգահեռ նաև Ղարաբաղում, Հայաստանում մինչև պատերազմի սկսելը կազմակերպում ու անցկացնում էր կանանց համար նախատեսված մարտական ու կրակային դասընթացներ ու նաև աստիճանաբար փոխվում էր լեզուն, այսինքն պատերազմի ընթացքում խաղաղության կոչերը միանգամից դարձան հաղթելու ենք, կանանց ջոկատ ձևավորվեց նրա մասնակցությամբ, գլխավորությամբ, ով մասնակցում էր ռազմական գործողություններին, բայց մինչ այդ պատերազմի այդ սկզբի 10-օրյակի ընթացքում կարծես կարելի ասել այս արշավի վերջնական մի արշավի վերջի գործողությունը, այսպես ասած, եղավ, երբ Աննա Հակոբյանը մի շարք երկրների առաջին կանանց կոչով հանդես եկավ, որ նրանք պետք է ազդեն իրենց ամուսինների վրա, ազդեցություն ունենան եւ կոչ անեն, որպեսզի այս պատերազմը դադարի Եվ այդ նամակում նշվում է, որ որդին եւս մասնակցում է պատերազմին եւ նրա կյանքը դրված է հանուն խաղաղության, ու միևնույն ժամանակ տեղական լսարանի համար գործածվում է նորից այդ հերոսի հայրենիքի համար զոհվելու ու այդ հարցը, որ Ստեփանակերտում կանանց հետ պատգամավորների հետ հանդիպումների ժամանակ նա նշում է, որ ես իմ որդուն ասեցի, որ ես քեզ պաշտում եմ, բայց դու պետք է իմանաս, որ հայրենիքի համար զոհվելուց ավելի բան չկա։ Պատերազմը կարծես լռեցրեց արշավը եւ հիմա երբ փորձում ենք տեսնել նրա պաշտոնական կայքում, թե ինչ անդրադարձ կա կանայք հանուն խաղաղության արշավին, ապա տեսնում ենք, որ ընդհանրապես հասանելի չէ պաշտոնական կայքում այս նախաձեռնությունը որպես առանձին բաժին եւ հիմա այդ տարբեր միջազգային հարթակներում հանդիպումների ժամանակ արշավի մասին ընդհանրապես չի խոսվում, խաղաղությանը շատ հպանցիկ անդրադարձ է կատարվում եւ կարելի ասել այդ կանանց գործողությունը նաեւ նվազեց դրանով, քանի որ հիմա միայն Աննա Հակոբյանի խոսքերում տեսնում ենք, որ կառավարությունը ամեն բան անում է խաղաղության օրակարգը հաստատելու համար, այսինքն նորից տղամարդիկ, որոշում կայացնողներ ամեն բան անում են, իսկ կանայք կարծես նորից հետ քայլ եղավ եւ հիմա ավելի շատ զբաղվում են պատերազմի արդյունքում տուժված ընտանիքներին հումանիտար, սոցիալական աջակցություն տրամադրելու հարցերում եւ
նաև այն, որ կարծես փոխվեց նաև կանանց դերը, կանանց դերի ընկալումները, մասնավորապես պատերազմում զոհեր ունեցող կանանց, մայրերի, քույրերի, պարբերաբար Հակոբյանը ելույթներ, Facebook-յան լայվեր է անում այս ուղղությամբ, հանդիպումներ զոհվածների մայրերի հետ, որ պետք է մեր հասարակության մեջ կոտրել այդ խտրական վերաբերմունքը, թե զոհվածների մայրերը պետք է այս կերպ չապրեն, այն կերպ չապրեն, չպետք է սովորեցնել մարդկանց ինչպես սկալ իրենց վիշտը եւ անընդհատ փորձում են շեշտադրել, որ պետք է զորեղացնել կանանց, նույն զոհվածների հարազատները կանայք պետք է կարողանան իրենց վրա վերցնել այդ հասարակությունը կրթելու, զարգացնելու, ավելի արդար, պատասխանատու քաղաքացիներ ունենալու այդ հարցերը։ Ըստ էության այսքանը, քանի որ նաև ժամանակն է սուղ, կսպասեմ հարցերի եւ քննարկման։ Շնորհակալություն։ Մարիամ ջան, շնորհակալություն շատ եւ ժամանակին ավարտելու համար եւս։ Եվ մեր վերջին խոսնակը այսօր Քնարիկ Մկրտչյանն է, մենք սկսեցինք Լիդայի ով Մինասյան, ով կանանց օրակարգ ՀԿ-ի համահիմնադիրն է, Քնարիկը երկրորդ համահիմնադիրն է եւ շատ ուրախ ենք, որ երկուսն էլ կարողացել են այսօր ներկա լինել այստեղ եւ Քնարը կամփոփի նաեւ այսօրվա մեր ինչ որ առումով, հա, այս ելույթները եւ կներկայացնի կանայք խաղաղություն եւ անվտանգություն օրակարգի ռազմականացումը ընդհանրապես աշխարհում եւ ապա ռազմականացման տեսլականները նաեւ ֆեմինիստական տեսանկյունից, հա, այդ տեսլականների մասին կխոսի։ Շնորհակալություն Քնար ջան եւ 7 րոպե։ Շնորհակալ եմ Գոհար ջան, ուզում եմ շնորհակալություն հայտնել արդեն իսկ բոլոր ելույթ ունեցողներից շատ կարևոր շեշտադրումների համար եւ շատ ճիշտ նշեցիր, որ իսկապես ստեղծվեց լավ հարթակ հենց ամփոփել ու անդրադառնալ հենց կանայք խաղաղություն եւ անվտանգություն օրակարգին եւ դրա ռազմականացմանը։ Նախ եւ առաջ երկու նախադասությամբ ուզում եմ անդրադառնալ օրակարգին, հատկապես որ բազմիցս շեշտվեց տարբեր ելույթների ընթացքում, սա որպես այդպիսին մի քաղաքական մեխանիզմ է իրենից ներկայացնում, որը ճանաչում է կնոջ եւ կանանց ընդհանրապես կարևոր դերը կայուն միջազգային խաղաղության եւ անվտանգության հասնելու տեսանկյունից։ Կա եւս մեկ այլ կարևոր նպատակ, որն է փոխել կանանց դերը եւ կանանց կերպարը զինված հակամարտությունների եւ պատերազմների ժամանակ։ Այն է Պասիվ զոհից դեպի ակտիվ անձ, գործող անձ, փոփոխություններ բերող անձ։ Ընդհանրապես, եթե խոսում ենք կանայք խաղաղություն, անվտանգություն օրակարգից, ուղղակի այսպիսի է, այսպես ասած, պարզապես գոյություն ունենալուց սա նաև իրավական մեխանիզմ է իրենից ներկայացնում, որը իրավական հիմք ձեռք բերեց հենց 1325 բանաձևի ընդունմամբ, որին էլ արդեն իսկ անդրադարձ եղավ։ Սա հիմնաքարային է թե բանաձևը եւ թե օրակարգը այն առումով, որ ի վերջո պատմության մեջ առաջին անգամ սկսեց ուշադրություն դարձնել զինված հակամարտությունների ժամանակ կանանց դերին, ինչպես նաև նրանց ունեցած փորձերին եւ այն հիմնախնդիրներին, որոնց կանանց բախվում են, իհարկե սա նաև շատ կարևոր փորձ է անդրադառնալ նաև պատերազմների մարդկային դեմքին եւ գենդերային ասպեկտներին։ Այս մասով իհարկե բանաձևի կարևորությունը եւ ընդհանրապես օրակարգի կարևորությունը հարցականի տակ չի դրվում, որովհետեւ տեսնելով հատկապես երկրորդ Ղարաբաղյան պատերազմի ֆոնին, այս պահին Ուկրաինայում պատերազմի ֆոն եւ ընդհանրապես աշխարհում մյուս պատերազմների եւ բախումների ֆոնին նմանատիպ փաստաթղթերը ավելի քան կարևոր են։ Եթե ընդհանուր, այսպես ասած, էլի շարունակելով միտքս նշեմ, եթե ընդհանուր նայում ենք իրավիճակին, ապա տեսնում ենք, որ այն քաղաքականությունները եւ ռազմավարությունները, որոնք մշակվում են հետպատերազմյան իրավիճակին եւ հետպատերազմական հիմնախնդիրներին անդրադառնալու համար, դրանք հիմնականում կամ գենդերային տեսանկյունից չեզոք են, լավագույն դեպքում կամ ուղղակի կույր են, ինչը որ ցավոք ամենատարածվածն է։ Եվ սրանով իսկ ես ցանկանում եմ արդեն իսկ անդրադարձ կատարել այն մարտահրավերներին եւ գործոններին, որոնք ավելի միլիտարիզացված, ավելի ռազմականացված են դարձնում հենց կանայք խաղաղություն եւ անվտանգություն օրակարգը։ Իհարկե խնդրում եմ հաշվի առնել, որ սրանք մի քանիսն են այն մի շարք գործոններից, որոնք ազդում են, ուղղակի ես ժամանակի սղությունից ելնելով առանձնացրել եմ մի քանիսը։
Բանաձևի ընդունմամբ եւ ընդհանրապես օրակարգի ստեղծմամբ կարևորագույն նպատակ դրվեց մեծացնել կանանց մասնակցային պոտենցիալը խաղաղության կերտման գործընթացներում, ինչպես նաեւ որոշումների կայացման, կոնֆլիկտների կանխարգելման եւ անվտանգության հաստատման առումով։ Այնուամենայնիվ, ինչ ենք մենք այսօր տեսնում, որ արկա է դրույթների եւ ընդհանրապես օրակարգի եւ բանաձևի հիմնասյուների իրականացման անհավասարաչափություն։ Որպես այդպիսին մենք այսօր ունենք մի իրավիճակ, որով կանանց օրինակ ներգրավելով զինված հակամարտությունների մեջ, որ ընդ որում ամենաշատն է կիրարկվում բանաձևով այս նպատակին հասնելու համար, մենք ստեղծում ենք մի իրավիճակ, որով ուզում ենք պատերազմները ոչ թե կանխարգելել, այլև ավելի ապահով դարձնել կանանց համար։ Այսինքն, եթե այս տեսանկյունից ենք հիմնախնդրին նայում, ապա մեղադրել բանաձևը կամ օրակարգը միլիտարիզացիայի մեջ, իհարկե սա ճիշտ է, բայց փաստորեն ոչ թե իր բնույթով է բանաձևը եւ օրակարգը միլիտարիզացված, այլ դրա կիրարկումը իրականացնելու գործընթացն է արդեն դարձնում այն ավելի միլիտարիզացված։ Որպեսզի հասկանանք, թե ինչու է դա այդպես տեղի ունենում, պետք է ավելի խորը հայացք նետենք հենց իրականացման մեխանիզմներին։ Բանաձևի եւ օրակարգի իրականացումը ազգային մակարդակում հնարավոր է գործողությունների ազգային ծրագրերի միջոցով, որոնք ընդունում են հենց կառավարությունները։ Նույնիսկ եթե կառավարությունը ընդունում է գործողությունների ազգային ծրագիր, ապա պարտադիր չէ, որ տվյալ ծրագիրը ֆինանսավորում ստանա։ Եվ ցավոք սրտի նաև սա հայկական իրականության պատկերն է, ոչ բոլոր մենք չենք ստացել նմանատիպ ֆինանսավորում, ինչը միանշանակորեն անհավասարաչափ իրականացում է առաջացնում այդ տարբեր ուրեմն գործոնների եւ տարբեր դրույթների միջև։ Մյուս կարևորագույն բանն այն է, որ մենք ցավոք սրտի չափազանց կիսատ ենք դիտարկում այն եւ չենք դիտարկում օրինակ օրակարգի վատ իրականացումը ընտանեկան բռնության հետ չենք տեսնում կապը կամ կանանց տնտեսական իրավիճակի մեջ կապը չենք տեսնում եւ հաշվի առնելով այն էլ որ մյուս կողմից փաստորեն մենք քննարկում ենք օրակարգը որպես միլիտարիզացված մի փաստաթուղթ, որի պատճառով շատ կին ակտիվիստներ, ֆեմինիստներ, խաղաղաշինության համար պայքարողներ, կանանց կազմակերպություններ շարունակում են ել ավելի շատ քննադատել բանաձևը եւ օրակարգը ընդհանրապես։ Փաստորեն սա իրականում ավելի է միլիտարիզացված դարձնում թե օրակարգը, թե բանաձևը, որովհետեւ մենք կամավոր, այսպես ասած, լքում ենք, թողնում ենք այս օրակարգը եւ այս կարեւորագույն մեխանիզմը եւ ավելի շատ հնարավորություններ ենք տալիս միլիտարիզացված ինստիտուտներին սեփականաշնորհելու այն։ Մյուս կարևորագույն բացերից է համարվում իհարկե տեղայնացման բացակայությունը, որի պատճառով ուղղակիորեն, ինչպես տեսնում ենք, արկա կարիքները, տեղական կարիքները, իրական շահերը արտացոլված չեն այն փաստաթղթերի եւ ռազմավարությունների մեջ, որոնք կոչված են հենց այդ մարդկանց կարիքների եւ շահերի բավարարմանը։ Հարց է առաջանում, իհարկե, եթե մարտահրավերներից ենք խոսում, պետք է խոսենք նաեւ լուծումներից, թե ինչ պետք է անել այս իրավիճակից դուրս գալու համար։ Քայլերը շատ են, իրավիճակը բավականին բարդ ու խճճված է, հաշվի առնելով այն, որ այսօր ամենօրյա հիմքերում ուղղակի սպառազինությունների մարտահրավեր է, ուղղակի անառողջ մրցավազք է տեղի ունենում սպառազինությունների։ Առաջին քայլը իհարկե որ պետք է անենք, նախ եւ առաջ պետք է բացատրենք հիմնական նպատակը եւ առաքելությունը, թե օրակարգի եւ թե բանաձևի, որպեսզի տարբեր շահագրգիռ կողմեր տեսնեն դրա պիտանելիությունը եւ սկսեն դա ընդգրկել իրենց ռազմավարությունների եւ օրակարգերի միջև։ Անհրաժեշտ է քայլեր ձեռնարկել, որպեսզի ֆինանսական հատկացումներ տրվեն օրակարգին։ Նայեք ամբողջ աշխարհի մակարդակով խաղաղության օրակարգին գրեթե 1% գումար է տրվում զարգացման այն ամբողջ ֆոնդերից, որոնք տարբեր ուղղությունների են տրվում։ Դուք պատկերացնում եք խաղաղության կերտման համար ընդամենը 1% ներդրում համաշխարհային ներդրման մասին է խոսքը գնում։ Մյուս կարևորագույն բանը իհարկե պետք է սահմանել մի քանի դրույթներ, որոնցից է խաղաղությունը եւ անվտանգությունը։ Հատկապես անվտանգության տեսանկյունից պետք է մարտահրավեր նետել այն դասական մոտեցումներին, որ սա սկսում եւ սահմանափակվում է ուժեղ բանակով։ Մենք գոյություն ունի նաեւ տնտեսական անվտանգություն, կրթական, բռնություններից ազատ ապրելը, խտրականությունից ազատ ապրելը, որը եւս անվտանգության կարևորագույն մասն է։ Եվ ի վերջո անհրաժեշտ է բացատրել, թե ինչ է իրենից միլիտարիզմը ենթադրում եւ թե ինչ տիպի ցավալի ազդեցություն է ունենում մեր կյանքի տարբեր ասպեկտների վրա,
Ամփոփելով ընդհանրապես մի թիվ եմ ուզում նշել, ըստ էության շարունակում եմ Աննայի միտքը, որ գնալով սպառազինությունների համար ներդրումները մեծանում են։ 2020 թվականին, երբ համաշխարհային մակարդակով տեղի ունեցավ բժշկական համակարգի անկում եւ տարբեր տիպի կառավարություններ արդեն իսկ ահազանգում էին ֆինանսական միջոցների սղության մասին, ընդհանուր առմամբ արդեն այդ GDP կոչվածը, որը տրամադրվում է տարբեր բաներին, ռեկորդային թվեր սահմանեց, անցնելով ամերիկյան $2 billion, 2 միլիարդ, նույնիսկ այս թվերին տիրապետելն է բարդ։ Իսկ 2021 թվականին իրավիճակը շարունակեց նոր ռեկորդ սահմանելով, այսինքն ռեկորդային կարելի է համարել այն ներդրումները, որոնք միլիտարիզմի մեջ են կատարվում, եւ սա է ըստ էության այն ռազմականացումը կամ միլիտարիզացիան, որի մասին մենք խոսում ենք, եւ սրանով իսկ ցանկանում եմ եւս մեկ անգամ հիշեցնել, թե ինչքան կարեւոր է ապա ռազմականացման շուրջ մեր կողմից տարվող աշխատանքները։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Քնարիկ ջան։ Երևի մենք անցնենք մի քանի դիտարկումներ եւ հարցեր, այստեղ կան նշված, որ ես կուզենայի հնչեցնել եւ հետո էլի իհարկե մեր բոլոր ելույթ ունեցողներին կարող եք նաև ձեր վիրտուալ ձեռքը բարձրացնել եւ տալ հարցերը։ Ես փորձում եմ ստեղ մահերթով, ոնց որ անդրադառնալ։ Նախ վերջում մենք մի հատ բան մեզ, կոմենտ մի հատ եղավ Ալյոնայից Սուսլովա, որ նշել էր, որ I'm sorry, no Ukrainian war, it is war of Russia against Ukraine։ Եվ իհարկե այդ կոնտեքստում էր, որ պատերազմ Ուկրաինայում, կարծում եմ դա էր, որ նշվեց, չգիտեմ, երևի Քնարիկ ասեց Ուկրաինայի պատերազմը, միգուցե տենց թարգմանությունը դժվար եմ ասել, բայց իհարկե հասկանում ենք, որ խոսքը գնում է Ռուսաստանի պատերազմի ընդդեմ Ուկրաինայի, բայց երևի նկատի ունեինք պատերազմը Ուկրաինայում, որը տեղի ունենում, կարծում եմ։ Պատերազմ Ուկրաինայում։ Եվ նաև այստեղ ունենք մի քանի այլ դիտարկումներ, Սոնա Միսակյանը ռուսերեն է գրել, եւ ես երևի հայերեն ասեմ, որովհետեւ մենք չունենք ռուսերեն նույն թարգմանության, կարծում եմ, ամեն դեպքում հայերեն կասեմ, որ Մարիամին շնորհակալություններ հայտնում եւ շատ կարծում եմ, որ շատ իրեն ոգևորել է, շատ ոգևորիչ էր, որովհետեւ այդ դիտարկողի դերից դուրս գալ եւ ավելի շատ ոնց որ գործունյա, տենց ինչ որ դեր իրականացնել, դա կանանց կողմից շատ ոգևորիչ է։ Մենք ունենք նաեւ դիտարկում այստեղ Նվարդից, Մարգարյան, Նվարդն է, Մարգարյան, չգիտեմ, կարծում եմ, ոնց որ, որտեվ բաներով է նշվում։ Շատ կներեք, հարց Լիդային եւ Քնարիկին, մի կողմից դուք արձանագրում եք, որ կոնֆլիկտների եւ պատերազմների ժամանակ կոնվենցիաները, մարդու իրավունքների միջազգային նորմերը, կներեք, միջազգային նորմերը այնպես չէ, որ լավ են, ոնց որ ճիշտ եմ հասկանում, այնպես չէ, որ Քիչ դժվարանում եմ, ճիշտն ասած։ Լավ, այնպես չէ, որ լավ են աշխատում։ Հնարավոր է, եթե Նվարդն է, հարցը տվել, Նվարդը կարդա, թե իրանք Չէ, կարող են տեսնել, ուղղակի sense փորձում եմ բանով կարդալ, որ իջնում եմ, այնպես չէ, որ լավ են աշխատում, ինչպես նաև 1325-ը մեր կոնֆլիկտի պարագայում արդյունավետ չի եղել եւ միգուցե արդեն ժամանակն է մտածել ուրիշ բանաձևերի կամ միջազգային այլ փաստաթղթերի մասին, բայց մյուս կողմից դուք էլ թռնում է այս կողմեն այս բանը։ Ես կարդամ, Գոհար։ Բայց մյուս կողմից այդ մասից ոնց որ չեմ կարող։ Բայց մյուս կողմից էլ քննարկում եք 1325-ի բացերը եւ առաջարկում եք օրակարգի կիրարկման արդյունավետության բարձրացման մեխանիզմներ, որն է ձեր դիրքորոշումը բանաձևի մասին։ Ես կարող եմ հակիրճ պատասխանել, Քնարիկն էլ միանա, ինձ թվում է
մեր տեսակետը գուցե համընկնում է, բայց թերևս իմ անունից ասեմ, 1325 բանաձևը կատարյալ բանաձև չի ու իմ ելույթում նշեցի, որ սխալմամբ թվում է, շատերին, որ 1325 բանաձևը խաղաղության, խաղաղաշինության մասին է, բայց չէ, ինքը իր նպատակների մեջ չունի, այդ կոմպոնենտը, այսինքն ինքը կայուն խաղաղության, գենդերազգայուն ու կայուն խաղաղության նպատակ չի հետապնդում, ինքը պարզապես արժևորում ու կարևորում է ընդհանուր առմամբ գենդերային հավասարությունը եւ նաեւ կանանց մասնակցությունը, վերականգնումը, պաշտպանությունը ընդհանուր այս կոնտեքստում եւ որոշումների կայացման եւ տարբեր կառույցների շրջանակներում։ Այսինքն մի կողմից մենք ունենք փաստաթուղթ, որը կատարյալ չի, շատ բարդ է իրականացնել, շատ քրիտիկական պահերում ինքը չի աջակցում տարբեր խմբերի, կամ ավելի շուտ բավականաչափ արդյունավետ կերպով չի աջակցում, նաեւ որովհետեւ շատերը կարծում են, թե ինքը հենց պատերազմական իրավիճակներում պիտի կիրառվի, բայց Անվտանգության խորհուրդը պնդում է, որ իր բանաձևերը անկախ պատերազմական իրավիճակից շարունակաբար պիտի կիրառվի արդյունավետության բարձրացման նպատակով, բայց մյուս կողմից էլ կարծես մեր ընտրությունն է, թե մենք այդ համեմատաբար սահմանափակ հնարավորություն ունեցող փաստաթուղթը ինչպես կկիրառենք, կամ ընդհանրապես պիտի հրաժարվենք կիրառելուց, պնդելով, որ ինքը այդքան էլ արդյունավետ չի։ Սա արդեն ցանկացած ակտիվիստի, ակտիվիստական խմբի, կոնտեքստի շարժման որոշում է, թե ինչպես մոտենալ այս հարցին։ Թերևս այո իմ տեսակետը։ Ֆնարիկ ջան, ուզում ես դու ունես բան։ Այո, ես ուղղակի հավելեմ, լրիվ կիսում եմ Լիդիայի միտքը, հատկապես ուզում եմ շեշտադրել, որ այո, այս բանաձևը ամբողջ խնդիրը հենց պարադոքսներն է, որ հենց խաղաղ պայմաններում պետք է իրականացնել, որովհետև եկեք փաստենք մի բան, որ այդ պատերազմը ինքնին բռնություն է, ու եթե պատերազմը կամ զինված հակամարտությունը սկսում է, ուրեմն մենք արդեն ձախողել ենք մեր կանխարգելիչ միջոցառումներում։ Կարևոր է այնքանով, որքանով որ ինքը դեռևս միակն է, չնայած իր կողքին արդեն 10-ից ավելի տասնյակ բանաձևեր կան, որ գալիս են իրեն պաշտպանելու, բայց ամբողջ իրավիճակի խնդիրը հենց դա է, որ մենք կարող ենք նոր բանաձևեր, նոր մեխանիզմներ ստեղծել, բայց նույնիսկ ասում եմ 1325-ին օգնող էլի բանաձևեր են ստեղծել, բայց միևնույն է ինքը գրեթե դոփում է իր տեղում, այսինքն նույնիսկ նոր մեխանիզմները փորձը ցույց է տալիս, չեն գալիս ու օգնում առկա մեխանիզմերին։ Պարզապես պետք է հզորացնել այն մեխանիզմները, որ մենք ունենք, այո, փոփոխությունների ենթարկել, եթե անհրաժեշտ են, հասկանալ այն բացերը, որ կան, որ դրանց շուրջ մենք կարողանանք հղկել, իրավիճակը լավացնել ու շարժվել առաջ, այլ կերպ ուղղակի անհնար է։ Շնորհակալություն, Ֆնարիկ ջան. We also have a comment in this Q&A part from Caroline Boyd. Caroline, from Ecumenical Women's Fund. Yes, I will read the comment from Caroline. So I believe it is important. I believe it is important to explore and acknowledge women's contribution and leadership in opposing war and the militarist machine as a tool to resolve conflict. I lived throughout the war years in the Western Balkans and continue to engage with women survivors and communities that have still not healed. There is a heritage of women-led anti-war actions, not only in our region, but in other places too, such as in Liberia, where over 200 women enriched the parliament until a peace deal was brokered, Christian and Muslim women together. Their leader, Leima Gbowee, stated that they would take the destiny of Liberia into their own hands, declaring that in the past they were silent, but after being killed, raped, dehumanized, war has taught them that the future lies in the saying no to violence and yes to peace. The strongest peace activism in our region is in places where the war was most devastating. These women are hugely courageous, and we are those who have taken the bravest steps back into their communities and raised painful questions that need to be asked.
if sustainable peace is to be achieved. Those women are very often labeled unpatriotic because patriotism and militarism go hand in hand. Culturally, militarism is everywhere. It can even be seen in fashion, which upholds militarism positive face with camouflage design in clothing, not only for adults, but for small children too. Շնորհակալություն շատ Քերոլինին այս դիտարկման համար եւ ես կարծում եմ, որ օրինակ անձամբ ես եւ գիտեմ շատ մեր գործընկերներ կարող ենք շատ տենց relate ենք անում, հա, ոնց որ համընկնում են մեր կարծիքները այս դիտարկման հետ եւ մենք էլ տեսնում ենք այդ միլիտարիզմի ազդեցությունը թե կրթական ոլորտում, թե հենց նաև ինչու ոչ նորաձևության եւ շատ ոլորտներում, գրեթե ամեն տեղ է, հա, դա շատ վառ ցայտուն ձևով տենց արտահայտված։ Շնորհակալություն։ Մենք ունենք մի դիտարկում Միքայելից, բայց նաև Միքայելը ես տեսնեմ ձեռք է բարձրացրել, ես կընթերցեմ, հա, Միքայել նաև հարցը, որը այստեղ դուք նշել էիք, ձեր ունեիք դիտարկում էր երևի կամ չէ Քնար Խուդոյանին, հա, ավելի շատ ոնց որ հարց էիք հղել, մի վարքյան մենակ, այո, so Քնարին հարցը հետևյալն էր, էլի անգլերենով է ոնց որ Միքայելը հարցը նշել, what Քնար Խուդոյան, I have a question, what do you think after Armenian-Azerbaijan war, whether it became lesson for two societies? Չէ, ավելի շատ արդյոք սա երկու հասարակությունների համար դաս է, հա, ոնց որ այսպես է հարցը։ Քնարը այստեղ է, Խուդոյան։ Չեմ տեսնում ես ուղղակի Քնար։ Միգուցե մի բան եղել է, անջատվել է։ Լավ, եթե ինչ-որ մեկը կուզենա պատասխանել Քնարի փոխարեն, Միքայելի հարցին, խնդրեմ։ Ես հակիրճ կարող եմ, եթե կարելի է։ Քնարը եւ Լիզան, հա, ոնց որ տեսա Լիզան, ահա, խնդրեմ։ Հա, Լիզան կներեք, ես չտեսա Լիզային ու կներես Լիզ։ Ուղղակի հակիրճ ասեմ, Լիզան էլ շատ լավ է կավելացնի իր տեսանկյունից, այնքանով որ դեռևս դիտարկումները շարունակվում են, շատ քիչ բան ենք սովորել։ Առկա իրավիճակում այն դեպս հենց անմիջապես պատերազմից հետո հասկացանք, որ ուղղակի դերերի փոփոխություն է եղել, այսինքն հաղթող-պարտվող, իհարկե չակերտավոր, ես ինքս չեմ կարծում եւ համոզված եմ, որ պատերազմում հաղթողներ եւ պարտվողներ չկան, բոլորն են պարտվում եւ տուժում։ Ուղղակի դերերի փոփոխություն եղավ, այսինքն դոմինանտ դիրքերի փոփոխություն եւ տրամադրվածություններ ներքին այդպիսիներ, նույնիսկ ներքին այսպես համագործակցության մակարդակում ավելի հայկական կողմի մոտ ակնհայտ է пассивությունը, իսկ ադրբեջանական կողմի մոտ ավելի ակտիվությունը, ինչը որ շատ բնորոշ էր հակառակ իրավիճակում երկրորդ Ղարաբաղյան պատերազմից առաջ, լրիվ հակառակներ, իսկ ինչ մնում է փոփոխություն եւ այլն, մենք ինչ որ մի բան սովորած կլինենք, եթե ի վերջո մենք կարողանանք ազգային մակարդակում հաղթահարենք նախ այն կոնֆլիկտները եւ տարաձայնությունները, ունենանք գոնե մի ընդհանուր ինչ որ համաձայնության կետ, օրակարգ, որով կարող ենք մենք նաեւ այս ամենը բարձրացնել ռեգիոնալ հարթակ, որպեսզի իսկապես կարողանանք հաջողության հասնել եւ ի վերջո կարողանանք հաստատել կայուն խաղաղություն։ Շնորհակալություն։ Լիզ ջան, Ընդհանուր Քնարը իրականում ասեց, հիմա մի քիչ դժվար է այդ ամեն ինչին ավելացնել, ավելի շատ կոչի նման կանեի, որ ոնց որ սովորենք նաև ոչ թե մեր բաների, մեր ունեցած փորձի վրա, այլ նաև այլ երկրների փորձի վրա, ու մենք օրինակ ամբողջ աշխարհին մի կռվեք էլի, հանգիստ ապրեք կանանց պատերազմի։ Մերսի, Կներեք կարելի է ես էլ մի բան ավելացնեմ։ Մի վարքյան, ով ուզում ավելացնեմ։ Քնարը Խուդոյան։ Քնար չեմ տեսնում։ Հա, հեսա։ Դեռ ուղղակի Միքայելը հարցեր գրել կապված հասարակության։ Այդ հարցն է, հենց հիմա այդ հարցն է, որ։ Հա, ես ճիշտ ասած իմ կարծիքով ինֆորմացիոն դաշտը տենց շատ չի փոխվել պատերազմից հետո եւ մենք մյուս կողմի հասարակության տեղեկություն ունենք, ինչպես է օրինակ
պատերազմից հետո իրավիճակը ինչն է ռեֆլեքսիայի ենթարկվում, ինչ են մարդիկ մտածում, այդ ինֆորմացիոն միակողմանությունը շարունակվում է հայկական մեդիայում եւ հիմնականում մենք գիտենք պաշտոնական հայտարարություններ, նախագահ Ալիևի խոսքերն է թարգմանվում եւ այլն, բայց ավելի շատ ինֆորմացիա չկա հայկական մեդիայում, դա համար դժվար է խոսել ադրբեջանական հասարակության մասին ինձ համար, իսկ հայկական հասարակությունում իհարկե շատ բան է փոխվում եւ դրա կարճ պատասխան չկա, շատ մարդիկ հետազոտողներ զբաղվում են տարբեր կողմերը հետազոտելով, բայց ակնհայտորեն ինչ-որ development-ներ կան։ Մերսի Քնարը։ Քնար իդեպ Արփին Մանուսյան գրել էր մի առաջարկություն ոնց որ ուներ այդ agency բառի հետ կապված, որ թարգմանությունը կառաջարկում է օգտագործել գործորդություն բառը, որը ընդունված տերմին է հասարակագիտության մեջ, գործիքայնությունը կարծես իմաստը նենգա փոխում է։ Դա մենք էլ շնորհակալություն կոմենտի համար, ինձ թվում է գործիքային գործորդությունը ավելի լավ է, իրականում անգլերենում էլ այդ բառը ունի խնդիր, ահագին նոր է այդպես ակադեմիական շրջանակներում, նաև օգտագործվում է potency բառը կամ power, բայց քանի որ երկուսն էլ ունեն պատրիարխալ ինչ-որ կոնոտացիաներ դրա համար, բայց ինձ թվում է մոտ այդ potency-ին, Շնորհակալություն։ Իդեպ այդ մեր recording-ը վիզուալ դուք այստեղ տեսնում եք այդ գրաֆիկի տեսքով, որ պատկերում է նույնը, կողքից կարող եք արդեն տեսնել, մենք իհարկե թարգմանելու ենք նաև անգլերենն ձեզ տրամադրելու ենք։ Եվ Աննան Իշխանյան ձեռք է բարձրացրել, խնդրեմ Աննիկին։ Մերսի, ես իրականում այն ինչ որ ուզում եմ ասել, նախորդ հարցին վերաբերվում եւ 13-25-ին, քանի որ մեր կազմակերպությունը բավականին մեծ փորձ ունի այդ ոլորտում եւ հարցը հնչեցվեց հենց նրա մասին, որ 13-25 կարծիքս է վերջին ավելի էֆեկտիվ չէ, ես ուզում եմ ասել, որ այն շարունակեմ քննարկի միտքը, հա, որ ինքը ասեց, որ իրականում դա 10 բանաձև գոյություն ունի անվտանգության խորհրդի, որոնք որ անդրադառնում են կանանց խաղաղության եւ անվտանգությանը, եւ հա, չնայած նրան, որ մենք համարում ենք, որ 13-25-ը դա ոնց որ ամենաէֆեկտիվ եւ ոնց որ ամենատարածված գործիքն է անվտանգության խորհրդի, սակայն մնացած 9 բանաձևերը, որոնք որ 2000-2019 թիվան գրկվել են, նախ անվտանգության խորհրդի բանաձևերն են եւ պարտադիր են երկրների համար, անդամ երկրների համար, եւ մյուսը ինչ որ ուզում եմ նշեմ, նրանք անդրադառնում են տարբեր խնդիրներին կանանց եւ անվտանգության եւ խաղաղության հետ կապված, օրինակ 18-22 եւ 18-88 բանաձևերը անդրադառնում են օրինակ բռնությանը, կա 18-89 բանաձևը, որը օրինակ առաջարկում է ցուցանիշներ առաջադրում է ցուցանիշներ, որպեսզի 13-25 բանաձևը ավելի էֆեկտիվ դարձնելու համար, այսինքն իրականում ես համաձայն եմ, որ վերջին տարիներին մանավանդ հաշվի առնելով այն կոնֆլիկտները, որոնք որ մենք հիմա ունենք եւ այն տարածումը կոնֆլիկտների եւ միլիտարիզացիան, որը մենք հիմա ունենք, իհարկե մենք կարծես թե ունենք տպավորություն եւ համաձայն կլինեմ այդ տպավորության հետ, որ միջազգային օրենսդրությունը ավելի քիչ էֆեկտիվ է դարել եւ ավտորիտար ռեժիմները կարծես թե կարող են ավելի մեծ հա ոնց որ ուժ գործադրել անվտանգության խորհրդի եւ ընդհանուր ՄԱԿ-ի վրա, սակայն կարծում եմ, որ մենք որպես հասարակական սեկտոր եւ որպես կազմակերպություններ, որոնք շատ ակտիվորեն աշխատում են կանանց անվտանգություն եւ խաղաղության օրակարգի հետ, մենք պետք է որպեսզի ուժեղացնենք այն գործը, որը որ կատարում ենք, մենք պետք է անպայման փորձենք տվյալ բանաձևերն էլ օգտագործել նախ եւ առաջ, որպեսզի ավելի կիրառելի դարձնենք այդ բանաձևերը, եւ երկրորդը այդ ձևով, երբ որ մենք փորձում ենք օրինակ բացի նրանից ուժեղացնել 13-25-ի ազգային ծրագիրը, այլ նաև բերել այլ բանաձևերի ազգային ծրագրի մշակմանը, մենք այդ ձևով նաև ուժեղացնում ենք կանանց անվտանգության եւ խաղաղության հետ կապված օրակարգը, որը գոյություն ունի մեր երկրում։ Դրա համար կարծում եմ մեր դերը որպես հասարակական սեկտոր նաև շատ լուրջ ադվոկացիա անել, որպես այլ բանաձևերի, անվտանգության խորհրդի այլ բանաձևերի անպայման ազգային ծրագրերը մշակվեն մեր երկրում։ Եվ ինչու՞ չէ նաև նույն 22-50 բանաձևը, որ երիտասարդներ խաղաղության անվտանգությունն է, որտեղ կանայք, երիտասարդ կանայք շատ մեծ խաղացող են այդ բանաձևում եւ մենք պետք է անպայման անենք տենց, որ երբ որ մշակվի ազգային ծրագիր 22-50-ի, անպայման երիտասարդ կանայք եւ երիտասարդ կանանց ձայնը լսելի լինի այդ բանաձևի ազգային ծրագրում։
Շնորհակալություն Աննա ջան, մերսի շատ։ Մենք մի հարց էլ ունենք Միքայելից եւ ես կընթերցեմ եւ նորից ոնց որ անգլերեն հարցը մի վարքան կներեք ուղղակի փոխեմ այս բանը ուրեմն my second question after from Mikhail to Knar after Russian Ukrainian war in their society some feminist and other kind of groups started anti-war protests but not in Armenia and Azerbaijan so երևի Քնարին է, բայց եթե ցանկացողներ կան պատասխանել հարցը ես լավ չհասկացա, ինչու չկա հակապատերազմական շարժում։ Այո, ինչու չկան մեզ մոտ, հա, ոնց որ մեր երկրում եւ Ադրբեջանում։ Մեր մոտ հակապատերազմական շարժումների փորձեր եղել են, իհարկե շատ քիչ սաբանվել են, քիչ մասնակցություն ունեցել։ Ինձ թվում է դրա պատճառներից մեկն է, որ կա տարօրինակ գրաքննություն եւ ոչ միայն պետության կողմից, այսինքն ոչ թե սովետական գրաքննություն, այլ նաեւ peer գրաքննություն իրար հանդեպ եւ քաղաքականացվում է այդ ներքին, այսինքն դարձվում է իշխանությունների եւ ընդդիմության հարց եւ այդ կոնտեքստում շատ դժվար է արտահայտվել է մարդիկ վախեր ունեն շատ եւ այդ վախերը արդարացված են չեն զգում պաշտպանություն ոչ մեկից ոչ պետությունից ոչ հասարակական կազմակերպություններից եւ դրա համար մտածում են որ անիմաստ է օրինակ պատերազմի ընթացքում ես մտածում եմ ինչ որ հակապատերազմական որևէ բանաների մասին բայց եթե հիշում եք գոյություններ ինչ martial law այսինքն գոյություններ ինչ որ սահմանափակումներ եւ մեդիայի հանդեպ եւ ազատ խոսքի հանդեպ ինչը ունի լեգալ բացատրություն ինչպես Քնարիկը ասաց որ պատերազմը մենք հասկացանք որ օրինական բան է օրենքի շուրջ այսինքն կա օրինական պատերազմ եւ անօրինական կարելի է կրակել համազգեստով մարդկանց վրա բայց ոչ երեխաների եւ այլն իսկն ձևը պատերազմի եւ այո բոլոր պատերազմներում կա սահմանափակում խոսքի ազատության պատերազմից հետո դա արդյոք վերացել է այդ սահմանափակումը ինչ որ բաներ մեղմացվել են ամբողջությամբ չի վերացվել եւ մարդիկ տեղեկություն այդքան չունեն եթե չունեն պատկերացում ինչ է կատարվում իրենց մասնակցություն չեն կարողանում տեսնել եւ ձևակերպել թվում է այդ պատճառով ինչ վերաբերում է ուկրաինական եւ ռուսական պատերազմին Ուկրաինայի դեմ Ռուսաստանում այսպես արվում էին որոշ ակցիաներ եւ Ռուսաստանից փախած ռուսները ուրիշ երկրներում նաեւ Երևանում անում են փոքրիկ պիկետներ բայց օրինակ ես տեղյակ չեմ որևէ հակապատերազմական բան արվել արդյոք Ուկրաինայում եւ դրա հնարավորությունը կա թե ոչ մենք հաջորդ անգամ մեր գոլեգաները գուցե մեզ պատմեն Ուկրաինայից ինչպես է հնարավոր խոսել պատերազմի դեմ հիմա Ուկրաինայում երևի դա անհնար է չգիտեմ Շնորհակալություն մենք ունենալու ենք իհարկե մեր գործընկեր հիմնադրամից Ուկրաինայում կանանց հիմնադրամի կողմից կազմակերպվող վեբինար եւ այնտեղ կարող ենք այս հարցը իհարկե եւս քննարկել նաեւ մենք ունենք մի comment Arpit Manusyan there was a dominant narrative of victorious there was a and from Anna also I will write it now. So there was a dominant narrative of victorious nation after the first Karabakh war in Armenia. This is more of a comment to the question that was raised. So it was a comment from RP. And we also have comment from Anna from Kvinna till Kvinna. Thank you for joining this webinar, Anna. So first and foremost, thank you so much for your excellent presentations. You are also inspiring and fantastic. From my end, I'm wondering the following, and this is to everyone on the panel, considering the international community has been losing credibility in Armenia, especially what would be your key recommendations to
international players, such as the EU, for instance, and international organizations to support a holistic women, peace, security agenda in Armenia and in the region. Who would like to answer? Of Kuzenar. Շնորհակալություն հարցի համար Աննա ջան եւ իհարկե միանալու համար շատ էլի կարեւոր հարց դիտարկում էր նույնիսկ ես կասեի որովհետեւ իսկապես այո երկրորդ Ղարաբաղյան պատերազմից հետո մի քանի պատճառներով միջազգային հանրության միջազգային դերակատարների դերը նվազեց նախ եւ առաջ որով դա պայմանավորված էր ուղղակի հենց պատերազմի սկսվելով այսինքն չկարողացան ուղղակի կանխարգելել պատերազմի վերսկսումը ինչը առաջին հարվածն էր եւ եթե անդրադառնամ հատկապես հարցին մի քանի իսկապես առաջարկություններ կան առաջին առաջարկությունս որ անպայման տեղայցերի միջոցով հանդիպել հենց տեղացի կանանց կին ակտիվիստներին համայնքային ներկայացուցիչներին ովքեր իրենք կարող են ներկայացնել կանանց իրավիճակը եւ այն կարիքները որոնք առկա են երկրորդ կարևորագույն դրույթը մշտապես շարունակել այն ճակերտավոր ճնշումները որոնք արվում են կառավարության եւ կառավարությունների վրա մեր ռեգիոնում որպեսզի մշտապես կանեք խաղաղություն անվտանգություն օրակարգը լինի դիտակետում եւ ամենակարևորը ֆինանսական միջոցներ հատկացվեն, որովհետև սա թերևս ամենակարևոր բանը, եթե չկա ֆինանսավորում, չկա նաև իրականացում։ Մյուս կարևոր բանը լինել գենդերազգայուն, հենց նույն միջազգային կազմակերպությունները եւ հաշվի առնել այն մասնագիտական, փորձագիտական պոտենցիալը, որ նաև կանայք ունեն եւ հենց կանանց ընդգրկել փորձագիտական ուսումնասիրությունների, վերլուծությունների եւ հանդիպումների ժամանակ եւ կնոջ կերպարը որպես փորձագետ դրանով իսկ բարձրացնել ու մեծացնել, որովհետեւ Սա եւս խնդիր է, որ անվտանգային հիմնահարցերով եւս հիմնականում տղամարդիկ են զբաղվում եւ բացառապես մասկուլին տեսք ունի անվտանգության նաեւ մասը եւ ընդհանրապես եթե խոսում ենք իհարկե միջազգային հանրությունից դե դոնորներն են մտնում մեջը եւ այստեղ էլ արդեն իրոք ֆինանսավորման ժամանակ էլի հաշվի առնել եւ համահունչ լինել տեղական կարիքներին եւ ուղղակի չպարտադրել չհակերտավոր ինչ որ չափով նաեւ պարտադրել սեփական օրակարգը եւ ունենալ նաեւ ճկուն ֆոնդեր, ֆոնդային ճկուն համակարգ ու ամենակարևոր բանը, որ ես միշտ ասում եմ, շատ մեծ ուշադրություն դարձնել հոգեբանական եւ հոգեկան առողջությանը, թե ինչպես ուղղակի պատերազմից տուժած կանանց, այնպես էլ կին ակտիվիստներին եւ նաեւ ինչու՞ չէ հարցի նաեւ ոչ միայն կանեք խաղաղություն անվտանգություն, այլև գենդեր խաղաղություն անվտանգություն տեսանկյունից նայել եւ պատերազմից տուժած նաեւ տղամարդկանց կարիքներին ուշադրություն դարձնել, որը քիչ ռեսուրսների էլի անտեղեկացվածության պատճառով էլի մնացել է կանանց ուսերին ավելի թե տրավմաների ենթարկելով թե մտածնելով նաև կանանց բեռ այսքանը ես կշարունակեմ կառնեմ տեսնում եմ Լիդիան ձեռքը բարձրացրել Լիդիան իհարկե ես շատ հակիրճ կլինեմ կարծում եմ որ EU-ն այսինքն Եվրամիությունը կարող է նաև ընդհանուր դիվանագիտության ու դիվանագիտական հարաբերություններին աջակցի այսպես եւ տարբեր դիալոգների միջոցով հմտությունների զարգացման ինչպես հասարակությունների միջև դիալոգներ խթանելով այնպես էլ քաղաքացիական հասարակության հմտությունները տարբեր ծրագրերի միջոցով փորձել զարգացնել ու նաև պետական մակարդակում եւ գուցե մի քիչ ambitious հայերեն նպատակասլաց ավելի լավ հնչում, բայց ցած ավելի բարձր տեսլական ունեմ, որ օրինակ կարող է նաև իուն հորդորել եւ հնարավորինս խթանել, որ մեր պետությունները փորձեն գոնե բաց լինել կանանց ներգրավելու բանակցային process-ներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եւ մենք ունենք մի comment եւս Caroline-ից, որ ինքը նորից ոնց որ գրել է, քնարիկի yeah, and comment to the Knarik's speech. So following Knarik's comment on the financial dimension of militarism, perhaps in these times of economic crisis, citizens would feel differently if they knew that certain percent of their taxes went into the military in comparison to healthcare and education. If anyone wants to comment on this or address this comment, please.
Եթե շատ չեմ խոսում, քանի որ էլի իմ ասածի ներհղումը, միանշանակորեն համաձայն եմ, ավելի քան պետք է մեծացնել, ու գիտեք, ցավոք սրտի, եթե օրինակ հիմա հայ հանրույթում մենք ասենք, որ օրինակ, չգիտեմ, մեր ՀՆԱ-ն տրվել է միլիտարիզմին, միլիտարիստական ինստիտուտներին, մարդիկ կուրախանան, որովհետև էլի եմ կրկնում թերևս հենց իմ խոսքից, որ անվտանգություն ասվածը սկսում եւ սահմանափակվում է հենց բանակի ներուժով եւ մենք չենք տեսնում մյուս մարտահրավերները եւ թերևս այստեղ պատասխանը նաեւ ի հավելում ձեր ասացի կլինի այն, որ թվերը ներկայացնելու հետ մեկտեղ պետք է նաեւ հստակ ցույց տալ այն բոլոր մարտահրավերները եւ այն խնդիրները, որոնք առաջանում են հենց այս ներդրումների, հենց այս ըսկայածավալ ներդրումների պատճառով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մենք արդեն ճիշտն ասած ժամանակ չունենք, եթե շատ հրատապ հարց կա, խնդրում եմ մեկ հարցի կամ դիտարկման հնարավորություն եւս կա, բայց արդեն մենք ժամ 6-ն է մեր ժամով, 4-ն է եվրոպական ժամով, մենք ոնց որ փորձում ենք արդեն ամփոփել, հա, եթե կան էլի ինչ որ դիտարկումներ, խնդրեմ։ Եթե ոչ, ուրեմն ես ուզում եմ շատ մեծ շնորհակալություն հայտնել բոլորին, նախ մեր խոսնակներին, որ ժամանակ են տրամադրել, պատրաստվել են եւ կարողացել են այդպես կարճ ժամանակում այս շատ բարդ թեմայի մասին խոսել, շատ շնորհակալ եմ բոլորիդ, նաեւ որ արձագանքեցիք մեր հրավերին եւ պատրաստական տենց մասնակցեցիք, ներկայացրեցիք, շատ գնահատում ենք ձեր գործընկերությունը, շատ շնորհակալ ենք եւ միշտ պատրաստ ենք նման թեմաներով էլի քննարկումներ իրականացնել, եթե կա ցանկություն, իսկ կարծում եմ կա, քանի որ մենք բավականին ոնց որ ունեինք այսօր մասնակիցներ, ովքեր մեզ լսում էին, շնորհակալ ենք եւ տարբեր երկրներից էին իդեպ միացել, շատ շնորհակալություն բոլորին, մենք ուրեմն կշարունակենք, հա, մեր շփումը, այս մեր վիզուալ պատկերն ենք ձեզ ուղարկելու, նաև կուղարկենք այդ այսօրվա ռեքորդինգը եւ ձայնագրությունը, որը նաև ներկա դնելու ենք մեր YouTube-յան էջում եւ ինչպես որ ասեցի, արդեն հաջորդ մեր հաջորդ վեբինարները մեր գործընկեր հիմնադրամներն են իրականացնելու FEM Fund-ը, Վրաստանում կանանց հիմնադրամը եւ Ուկրաինայում կանանց հիմնադրամը։ Եվ շնորհակալություն այս հնարավորության համար, շնորհակալ ենք նաեւ մեր գործընկերին Ֆիլիա հիմնադրամին իհարկե, ում շնորհիվ նաեւ եւ միացյալ ջանքերի շնորհիվ կարողացել ենք այս վեբինարը իրականացնել։ Հանդիպենք, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ձեզ էլ շնորհակալություն կազմակերպելու համար Գոհար ջան։ Այո։ Մերսի, Լիվ ջան, քեզ էլ։